Բարի երեկո, մեր հարգելի մասնակիցներ, բարի լույս, հարգելի Մարինե, Մարինեի մոտ առավոտը։ Բարի գալուստ, դու Արմենիայի թեմատիկ միավորների պլանավորում բաժնի 3-րդ հանդիպում։ Արդեն 3-րդ անգամ ենք հանդիպում, առաջին երկու հանդիպումներն իրականացել է Վիկի Խրլոպյանը, այսօրվա հանդիպումը կիրականացնի Մարինեն Խաչատուր։ Շատ հետաքրքիր ձեզ հանդիպում է սպասում, պրակտիկ կարող եք տեսնել, թե ինչպես կարող եք կիրառել թեմատիկ պլանավորում։ Ենթադրում եմ, հենց այս նույն թեմատիկ պլանավորումն է, կարող եք կիրառել, տեղայնացնել ձեր թեմայի հետ կապված։ Մարինե ջան, շատ-շատ շնորհակալություն, որ համաձայնեցիք օգնել։ Պետք է ասեմ, որ թեմատիկ միավորների պլանավորման գաղափարը հենց Մարինեի և Վիկիի մոտ է հղացել, և իրենք առաջարկեցին ներկայացնել։ Նրանք, ովքեր առաջին անգամ են միանում, ձեզ խորհուրդ կտամ նայել առաջին երկու տեսաձայնագրությունները, որտեղ կտեսնեք տեսական մասը։ Նրանք, ովքեր այսօր են միացել, կարծում եմ հետաքրքիր կլինի, բավականին հետաքրքիր բացահայտումներ կլինեն ձեր համար։ Եվ ամփոփելով ուղղակի ասեմ, որտեղ է կիրառելու թեմատիկ միավորները, նոր չափորոշչի համաձայն, ձեզ տրվելու է մեծ թեմա, դուք ինչպես ուզում եք, այնպես է կարող եք այդ թեման տնօրինել։ Ահա հենց այդ ժամանակ էլ արդեն կարողանալու եք իրականացնել այն ամենը, ինչ սովորեցիք այստեղ։ Այսինքն 2022-ի սեպտեմբերից, եթե չեմ սխալվում, սկսել եք, չէ՞, նոր չափորոշչի կիրառել։ Եվ ձեզ տրվել է մեծ թեմա, դե որպես ուսուցիչ փորձեք այդ թեման տեղայնացնել։ Այնպես որ խորհուրդ կտամ այս պահից սկսեք կիրառել, որպեսզի տեսնեք, թե ինչ դժվարություններ կան, գուցե մեր էլ տեղյակ պահեք, օգնենք ձեզ։ Սիրով հարթակը հանձնում եմ Մարինեին։ Բարև բոլորին, բարի օր, բարի երեկո, շատ ուրախ եմ նորից հանդիպելու համար, ես չգիտեմ, եթե նախկինում իմ հանդիպած ուսուցիչներից որևէ մեկը կա այստեղ, բայց հուսով եմ, որ կան, և հուսով եմ, որ մեր հանդիպումները օգտակար են հանդիսանում բոլորին, և կարողանում ենք օգտվել և օգտագործել մեթոդները, որոնք ներկայացնում ենք դասարանում։ Ճիշտ ասած, երեք լսում էի կրթության նախարարության կողմից կազմակերպված մի հաղորդման, և շատ մեծ մտահոգություն էին հայտնում ներկայացուցիչները, որ ուսուցիչները մասնակցում են տարբեր training-ների, տարբեր վերապատրաստումների, բայց դասարանի մակարդակով այդ փոփոխությունները չեն նկատում։ Ես ճիշտ ասած չգիտեմ իրենք որտեղ են ստուգում և ում հետ են խոսում, բայց իմ մեծ ցանկությունն է, և կվստահեմ Edu Armenia-ի կողմից և բոլոր մասնակիցների կողմից, որ մեր հանդիպումները ինչ-որ օգուտ են տալիս և փոփոխություն են մտցնում հենց դասարանի մակարդակով։ Ես ասեմ, որ տարական դասարանների դասվար եմ, և արդեն 30 տարի է դասավանդում եմ Լոս Անջելոսի Փասադինայի շրջանի պետական դպրոցներից մեկում, աշխատել եմ նաև որպես ծրագրերի գծով փոխտնօրեն, և տարիների ընթացքում վերապատրաստել եմ շատ նոր ուսուցիչների, թե իմ դպրոցում և թե շրջանի մակարդակով։ Այնպես որ ուզում եմ իմ փորձը կիսել ձեզ հետ թեմատիկ պլանավորման վերաբերյալ, և անչափ շնորհակալ եմ Տիկին Վիկիից հրավերի համար և Սեդայից այս հնարավորությունը ստեղծելու համար, որովհետև ես կարծում եմ, որ սա շատ կարևոր իմ կյանքի համար, իմ պրոֆեսիոնալ կյանքում սա մեծ դեր է խաղացել, և հուսով եմ, որ նույնը կկատարվի նաև շատերի համար։ Ուրեմն, երբ ես նոր աշխատանքի անցա, ինչպես ասեցի, արդեն 30 տարի առաջ, Գլենդելի շրջանի ծանոթ եք երևի դպրոցներից մեկում, ինձ տվեցին, պարզապես տվեցին Կալիֆոռնիա նահանգի չափորոշիչները, ուրիշ ոչ մի բան, և ըստ դրա իմ պարտականություններ որպես նոր սկսնակ ուսուցիչ կազմակերպել դասընթացներ երեխաների համար։ Այդ տարիներին այստեղ շատ տարածված էր, ընդհանուր առմամբ կրթության բնագավառում շատ տարածված էր ամբողջական երեխա գաղափարը, holistic child, holistic education, the whole child education, ասում են։ Եվ
իմ մտեցմանը, իմ մտքերին եւ իմ մտեցմանը շատ համապատասխան էր դա, եւ ես վերցնելով չափորոշիչները փորձեցի կիրառել մեթոդներ, որոնք կկարողանան կկարողանան ներգրավել ամբողջ երեխան, այո, երեխան, ասենք, որպես մտածող, զգացող, զարգացող էություն։ Ուրեմն թեմատիկ պլանավորման մոտեցումը, ուզում եմ ասել, զուտ առարկայական մոտեցում չէ, այստեղ ուրեմն հաշվի ենք առնում երեխայի բոլոր կարիքները, ինչպես նաև նրա հոգևոր զգացական աշխարը եւ զարգացման տարբեր փուլերը։ Երեխաները գալիս են դասը, ասենք, մեկ դասարանում, թեկուզ տարիքային համապատասխանությամբ համախմբված երեխաների մեջ մենք գիտենք, որ կան տարբերություններ զարգացողության գիտական եւ սոցիալ զգացական զարգացողության, ուրեմն ուզում ենք ընդգրկել բոլորին եւ ուզում ենք դասավանդել մի միջոցով, որը կընդգրկի բոլոր երեխաներին եւ ամբողջ երեխան, ոչ թե միայն, ասենք, նրա ակադեմիական կարողությունները, լավ։ Ուրեմն թեմատիկ պլանավորումը իմ կարծիքով տալիս է բոլոր հնարավորությունները դասարանում, մանավանդ տարական դասարաններում, որտեղ գոնե իմ պայմաններում, արևմուտքում դասերի օրը դասերի բաժանված չէ, եւ ունենք մի խումբ երեխաներ, որոնց հետ աշխատում ենք ամբողջ օրը, եւ ուսուցիչը ունի հնարավորությունը դա ժամերը դա այնպես դասավորելու եւ արածները այնպես դասավորելու, որ չբաժանվեն, ասենք, լեզվի կամ թվաբանության կամ գիտությունների կամ ֆիզկուլտուրայի կամ արվեստի, այսպիսի բաժանումներ, ցայտուն բաժանումներ չկան մեր դասարաններում։ Եվ երբ որ մտածում էի ձեզ հետ կիսվելու մասին, ես ուզում եմ իմանալ, որ տեղյակ եմ, որ Հայաստանում կան բաժանումներ, ասենք, երեխաները նախ անցնում են մի առարկա, հետո անցնում են մյուս առարկան, հետո անցնում են մյուս առարկան, բայց որպես դասվար, որը ունի մի խումբ երեխաներ ամբողջ օրվա ընթացքում, իմ կարծիքով հնարավորությունը կա նույնիսկ 45 րոպե, ասենք, բաժանումներով, ընդմիջումներով, այո, ընդգրկել բոլոր երեխաներին թեմատիկ աշխատանքների մեջ։ Եվ ես կկիսվեմ ձեզ հետ, թե ինչպես հնարավոր է դա կազմակերպել դասարանի պայմաններում։ Եթե ունեք արդեն անելու փորձը, ես շատ ուրախ կլինեմ լսել ձեր մոտեցումները, իսկ եթե չէ, եթե նոր է եւ հարցեր կլինեն, ես մեծ սիրով կմտածեմ ձեր հետ եւ կփորձենք լուծումներ գտնել, լավ։ Ուրեմն թեմատիկ պլանավորումը, մենք թեման ընտրել ենք, որպես մենք կարող ենք փրկել երկրագունդը, նախ մի պայմանով, մի պատճառով, որ կարծում եմ Հայաստանում էլ ուսուցիչները պարտավորված են այս թեման դասավանդելու, հա, իր ուրիշտեվ չեմ գտնում ասելու։ Եվ ես ինքս սրա հետ փորձ ունեմ, սա իմ թեմաներից մեկն է, որը դասավանդում եմ հենց երկրորդ դասարանում ներկադրությամբ։ Ուրեմն առաջ գնանք, առաջին սլայդը, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ, ես կոչեցի ժամանակացույց, ուղղակի ձեզ ցույց տալու համար ամբողջ process-ը, թե սկզբից մինչև վերջ ինչ պետք է անել եւ ինչ պետք է հաշվի առնել այս ծրագրելու դեպքում։ Ուրեմն առաջին կետը ծանոթությունն է, որ անպայման ուզում ենք ծանոթանալ աշակերտներին եւ նրանց ընտանիքներին, հավաքագրել սովորողների հետաքրքրող թեմաները։ Տարվա սկզբին, երբ որ առաջին անգամ հանդիպում ենք մեր աշակերտներին, ուրեմն ուզում ենք անպայման ծանոթանալ նրանց հետաքրքրություններին, որպեսզի կարողանանք դրանք ընդգրկել տարվա ընթացքում արվելիք աշխատանքների մեջ։ Այս ձևով մենք ընդգրկում ենք բոլոր երեխաներին եւ ներգրավում ենք ուսուցողական process-ի մեջ։ Երբ որ խոսում ենք աշակերտակենտրոն դասավանդության մասին,
երեխաների հետաքրքրությունները հաշվի առնել և նրանց ընտանեկան պայմանները ամենակարևոր էլեմենտներից մեկն է։ Այնուհետև ընդհանուրից ընտրում ենք 3 կամ 4 ընդհանուր թեմա ողջ տարվա առանցքով։ Ուրեմն երեխաները, եթե կա 30 երեխա, հնարավոր է ունենալ 30 տարբեր թեմա դասարանում, բայց դրանցից ընտրում ենք նրանք, որոնք շատերին են համապատասխանում և համապատասխանում են նաև մեզ տրված չափորոշիչներին։ Ուրեմն չափորոշիչները առանցքային են մեր առած աշխատանքի մեջ և անպայման ուզում ենք համապատասխանացնել դրանք մեր դասարանում առած աշխատանքի հետ։ Բայց եթե փորձել եք, չգիտեմ, իմ կարծիքով թեմատիկ պլանավորումը ամենա լայն, ամենա ընդարձակ ազատությունն է տալիս ուսուցչին դասարանում ընդգրկելու երեխաների հետաքրքրությունները և նյութեր, որոնք պայմանավորված չեն, զուտ պարտադրված չեն, ասենք կրթության նախարարության կողմից։ Եթե մնում ենք չափորոշիչների մեջ, աշխատում ենք չափորոշիչներով, մենք դրան կարող ենք ավելացնել ցանկացած որևէ բան, այդ ազատությունը թեմատիկ ընտրությունը մեզ տալիս է։ Եվ գուցե կտեսնեք ինչպես։ Ուրեմն ընտրում ենք, ինչպես ասեցի, 3 կամ 4 թեմա և ծրագրում ենք դրանք ամբողջ տարվա ընթացքում։ Ստեղծել առարկայական ժամանակացույց նշանակում է, որ ասենք սեպտեմբերից մինչև մայիս պլանավորում ենք, թե ամսի ամիս, քանի ամիս ենք տալիս կոնկրետ որ թեմային։ Ուրեմն սեպտեմբեր, հոկտեմբերը իմ համար ամիսներն են, որտեղ երեխաների, որտեղ թեման կենտրոնանում է, ասենք, հասարակական գիտությունների վրա, երեխաների թեմայի, թեման, կոնկրետ ընտրված թեման, ես եւ իմ համայնքը այս թեմայով ենք պլանավորում։ Հետո ասենք նոյեմբեր-դեկտեմբերին անցնում ենք ավելի գիտական թեմայի, որն է ուսումնասիրում ենք համակարգեր, սիստեմները, թե այստեղ ուսումնասիրում ենք ֆիզիկական ուժերը և ինչպես են դրանք ազդում իրերի վրա, անում ենք շատ փորձնական լաբորատոր աշխատանքներ և երեխաները աշխատում են ստեղծելու խաղալիք, երբեք նախորոք չտեսնված մի խաղալիք, ուրեմն դրանց ամբողջ աշխատանքի իմաստը այդ խաղալիքը ստեղծելն է, մինչև դրան և այդ ընթացքում իրենք սովորում են ֆիզիկական ուժերը, հարաբերություններ, այս ամեն ինչը գիտությունների վրա հիմնված թեմա է։ Հաջորդ թեման նորից դեկտեմբեր-հունվար ամիսներին մենք անցնում ենք հասարակական գիտությունների նորից և ուսումնասիրում ենք մեր նախնիները, մեր պատմությունը և դրա հետ կապված աշխատանքներ ենք տանում, ուրեմն թեման կոնկրետանում է հասարակական գիտությունների վրա։ Եվ ի վերջո 4-րդ թեման, որ ես ընտրում եմ 2-րդ դասարանի համար, նորից հիմնվելով չափորոշիչների վրա, պետական չափորոշիչների վրա, միջավայրն է, իմ միջավայրը և փող կապակցվածությունը իմ միջավայրում, նորից անցնում ենք գիտականի։ Ուրեմն ամբողջ տարվա ընթացքում ես ընտրում եմ 2 թեմա, որ հիմնված են հասարակական գիտությունների վրա և 2 թեմա, որ հիմնված են գիտությունների վրա։ Այնուհետև կազմում եմ առարկայական սարդոստայն, ես ձեզ ցույց կտամ ինչի է դա նման, հետո ընդգրկում ենք գոնե 3 առարկա այս պլանավորման ժամանակ։ 3 առարկա ասելով նկատի ունեմ թեման պետք է ընդգրկի ոչ թե մենակ ասենք ընթերցանություն, ոչ թե միայն թվաբանություն կամ ոչ միայն գիտություն, մենք ընդգրկում ենք 3-ը միասին և այդ բոլոր առարկաները, ընթերցանությունը, թվաբանությունը և գիտությունները, օրինակ 3 թեմա, 3 առարկա, այդ 3 առարկայի անելիքները հիմնում ենք կոնկրետ թեմայի վրա, լավ, և հաշվի ենք առնում անպայման ուսանողների հետաքրքրությունները։
Այնուհետև նախքան աշխատանքը սկսելը, իմի եմ բերում բոլոր նյութերը, ձերքի տակ ունենալով չափորոշիչները, ընթերցանությունը, հավաքում եմ հնարավորին չափ շատ ընթերցանություն, գիրք, ամսագրեր, թերթեր, ինչ որ հնարավոր է, online link-երը, որ երեխաներին հնարավոր է փոխանցեմ, հավաքագրում եմ հյուրերը, կապեմ հաստատում մարդկանց հետ, որոնց պետք է հրավիրեմ իմ դասարան, զրույցների և կազմակերպում եմ էքսկուրսիաներ։ Ուրեմն այս բոլորը արվում է նախքան աշխատանքը սկսելը։ Առաջի բանը, որ ծրագրում ենք, թեմայի մուտքն է և ամենակարևոր պահերից մեկը, որովհետև սա արդեն տրամադրություն է ստեղծում, թե ինչպես ենք մենք մուտք գործում, երեխաների դրանից է պայմանավորված երեխաների ոգևորության աստիճանը և մենք ուզում ենք հնարավորին չափ բոլորին ընդգրկել և ոգևորել նրանց, որպեսի հետաքրքրությամբ մասնակցեն և հիշելով, որ անում ենք սա մի քանի շաբաթվա ընթացքում, գոնե 8 շաբաթ, ամեն թեմային տրամադրում ենք գոնե 8 շաբաթ։ Եվ այդտեղ արանքներում ժամանակ եմ թողնում իմ պլանների գրքում, ասենք, մեջբերումներ անելու, ասենք, թեստավոր ստուգումներ են անցկացվում կամ ինչ-որ արտարոց մի բան է կատարվում, ուրեմն ժամանակ պետք է թողնենք, օրեր թողնենք այդ արտարոց երևույթների համար հաշվի առնելով դրանք։ Ուրեմն ծրագրում ենք մուտքը, որը միջոցառում է, որը կհաղորդի թեմայի կարևորությունն ու նպատակները։ Այն պետք է լինի պատկերավոր, մասնակցողական, հետաքրքրություն գրգռող և հարցադրող, ուզում ենք երեխաներ ունենան հնարավորին չափ հարցեր, անընդհատ հարցեր եմ տալիս, կամ իրենք ուզում եմ, որ իրենք կան գան և հարցեր առաջադրեն հենց թեմայի վերաբերյալ։ Հաջորդ սլայդով ձեզ ցույց տամ պարզապես մուտքին օգտագործվող որոշ նյութեր, ասենք, մեր թեման շրջակա միջավայրն է և փոխկապակցությունը շրջակա միջավայրում։ Ինտերնետը տալիս է մեծ հնարավորություններ, ասենք, պատկերներ վերցնելու և դարձնելու ավելի գունավոր և պատկերազարդ, հնարավոր է, ասենք, նման մի բան ցուցադրել էկրանի վրա և զրույց կազմակերպել, դա ամբողջական դասարանում, որ երեխաները խոսեն և հարցադրեն և բացատրեն, թե ինչ են տեսնում իրենք էկրանին, ինչ են կարծում, ինչ պիտի սովորենք և ինչի մասին է սա։ Եվ այստեղ ընդգրկված է մի կարևորագույն հարց, կոչվում ենք կարևորագույն հարց, որը ասեմ ձեզ զուտ տիպիկ թեմատիկ պլանավորման էլեմենտ չէ։ Թեմատիկ պլանավորման համար այս կարևորագույն հարցը ամենևին էլ պարտադիր չի և նախնական տարիներին սա չէր արվում, բայց ներկադրությամբ շատ, օրինակ, նախագծային դասավանդումն է առաջադրում, հարցերով է առաջադրվում, այս կարևորագույն հարցը դրա էլեմենտներից է։ Եվ ընթացքում նաև, ես չգիտեմ, եթե ծանոթ եք design-based learning-ին, ասենք design-ի վրա հիմնված դասավանդմանը, այս բոլոր տարբեր մտած ստրատեգիաները, որ առաջացել են ավելի հետո, ավելի նորեն, և ես անցել եմ դրանց վերապատրաստում է, ես ամեն ինչից փորձում եմ վերցնել այն, ինչ որ կարևոր եմ գտնում և գտնում եմ, որ կհամապատասխանի և արդյունավետ կլինի իմ աշխատանքի համար։ Ուրեմն կարևորագույն հարցը project-based learning-ի նախագծային ուսումնառության էլեմենտ է, որ ես ընդգրկում եմ թեմատիկ պլանավորման մեջ։ Սա օգնում է ինձ, օգնում է երեխաներին և ավելի է խորացնում, ավելի է կոնկրետացնում նրանց մոտեցումը թեմային, լավ։ Ուրեմն կարևորագույն հարցը, որ առաջադրում եմ, ինչն են իմ դերն ու պարտականությունները միջավայրի պահպանման հարցում։ Ուրեմն այս 8 շաբաթների ընթացքում ինչ որ սովորելու ենք, ինչ որ անելու ենք, ուզում եմ, որ երեխաները կենտրոնանան այս կոնկրետ կարևորագույն հարցի վրա, որպեսի եթե ուրիշ ոչ մի բան նրանք չսովորեն ընթացքում, բայց գոնե գաղափար ունենան այս հարցից և կարողանան
խելացի խոսակցություն ունենալ, խոսակցություն վարել այս թեմայի շուրջ որևէ մեկի հետ։ Ավելի մասնակցողական դարձնելու համար, օրինակ, եթե ծանոթ եք Kagan ստրատեգիաներին, strategies, այս նկարները ես կարող եմ կտրել յուրաքանչյուրը, փակցնել դասարանի տարբեր անկյուններում և երեխաները ընկերովի կամ փոքր խմբերով կարող են շրջել դասարանով և մի քանի րոպե ժամանակ անցկացնեն յուրաքանչյուր նկարի առաջ և փորձեն հասկանալ, թե ինչու է, ասենք, ուսուցիչը ընտրել է այս պատկերները, ինչ կապ ունեն սրանք կոնկրետ հարցի հետ, որ առաջադրված է, կարևորագույն հարցի հետ, ինչ կարող եմ ասել սրա մասին, ինչ գիտեմ և ինչ ուրիշ հարցեր ունեմ սրանց մասին խոսելու։ Մեկ կարող է ասել, օրինակ, օ, ես հասկանում եմ, որ բույսերը կարևոր են թռչունների համար, երեխակա, որ արդեն գիտի, որ թռչունները բույսերից ծաղիկներից վերցնում են, ասենք, նեկտարը և տանում են մեկ ուրիշ ծաղիկի և այսպես ամեն երեխա իր կարողության և գիտելիքի սահմանում կարողանում է կիսվել մյուսի հետ և փոխանակման միջոցով նրանք արդեն սկսում են սովորել և մտածել թեմայի մասին։ Կամ օրինակ այս նշանը, ինչ է սա ասում միջավայրի պահպանման մասին, գուցե ինչ-որ մեկը տեսել է նշանը ինչ-որ տեղ և կարող է կիսվել իր ընկերների հետ, որ սա նշանակում է, որ ինչ-որ վերցնում ենք երկրագնդից, նորից վերադարձնում ենք երկրագնդին։ Ուրեմ, սա խոսակցության առիթ է, մուտքի վարժությունը, ուրեմն պարզապես խոսակցության առիթ է, հարցեր առաջադրելու և պատասխաններ որոնելու։ Դրանից հետո նորից համախմբվում ենք և արդեն իմ նպատակն է, որ երեխաները իրենց մոտ գրանցեն այս երկու բառերը, փոխկապակցվածությունը և բնահամակարգ բառը։ Ուրեմն, ինչ գիտենք փոխկապակցվածության մասին մեր բնահամակարգում։ Կազմում ենք աղյուսյակ, առաջի սյունակում, իրենք ինձ ասում են, ես գրանցում եմ բոլորի համար, որ մեծ պաստարի վրա, որ ունենանք դասարանում ողջ թեմայի ընթացքում, գրի ենք առնում, ինչ գիտենք այս թեմայի մասին, ինչ գիտենք փոխկապակցվածության մասին և բնահամակարգի մասին, ինչ են դրանք, ինչ ենք հասկանում։ Գրում ենք բոլորի գաղափարները այստեղ, հետո հարցերը, ուրիշ ինչ կուզեինք իմանալ։ Գրում ենք բոլոր երեխաների հարցերը առանց խտրականության։ Ուրեմն, ուզում ենք ինչքան հնարավոր է երեխաները զգան, որ իրենց մտքերը կարևոր են, որ իրենց հարցերը կարևոր են, որ ինչ որ իրենք ասում են, մենք հենց դրա վրա էլ մտածելու ենք և դրա վրա էլ աշխատելու ենք, գրենք առնում բոլորը։ Ինչ սովորեցինքը թողնում ենք ընթացքում անելու համար, գոնե շաբաթական գոնե 1-2 անգամ, իրենք գուցե մոռանան, բայց ես հրավիրում եմ երեխաներին, որ իրենք ավելացնեն այս վերջի սյունյակում, ամեն շաբաթ անդրադառնում ենք սյունյակին ավելացնելու համար, թե մենք ինչ սովորեցինք այս շաբաթ այս թեմայի վերաբերյալ։ Եվ դա մնում է պատին ամբողջ թեմայի ընթացքում։ Հետո նախքան սկսելը նաև պլանավորում ենք վերջը, թիրախավորել ելքը։ Սա օրինակ design based learning-ի էլեմենտներից է, որ ես ավելացրել եմ պլանավորման մեջ, թեմատիկ պլանավորման մեջ։ Սկսում ենք վերջից, ինչպես ենք պատկերացնում վերջը, այս 8 շաբաթների վերջում, ես ինչպես պետք է, ինչ եմ ակնկալում իմ աշակերտներից, ես ակնկալում եմ որոշ բաներ, որ նրանք արդեն սովորած կլինեն և պետք է ունենամ դրանց ապացույցը իրենց թղթապանակում, ուրեմն բոլորին տալիս եմ թղթապանակ և սա պահելու ենք ամբողջ շաբաթվա ընթացքում, որի մեջ կհավաքենք մեր շաբաթների ընթացքում առած բոլոր աշխատանքները։ Շատ բաներ են նրանք դնում իրենց թղթապանակների մեջ, բայց ինձ հետաքրքրում է կոնկրետ 4 ապացույց, ուրեմն որպես ուսուցիչ, որ մենք կարողանանք գնահատել վերջում, որտև գնահատականը մի քննությունով չի արվում թեմատիկ պլանավորման ժամանակ։ Մենք ինչպես նաև չի արվում, ասենք, նախագծային ուսուցման կամ design based-ի ժամանակ, մենք գնահատում ենք
թղթապանակը եւ թղթապանակում ես ուզում եմ որ անպայման լինեն այս 4 ապացույցները, ասենք, հենց կոնկրետ այս թեմայի համար։ Առաջինը, որ գրավոր աշխատանքն է, ես որպես ուսուցիչ պետք է գնահատեմ նրանց գրավոր աշխատանքը։ Ուրեմն սովորողը հասկանում է, որ երկիր մոլորակը մարդկության տունն է եւ կարող է բացատրել, որ յուրաքանչյուր անհատ պատասխանատու է երկիր մոլորակի առողջության համար, հա։ Ուրեմն ես ինչպես եմ գնահատելու սա, ես ընթացքում տարել եմ աշխատանք, երեխաները շատ բաներ են գրել եւ այս թղթապանակում ես ընտրում եմ մի գրավոր աշխատանք, որը կապացուցի հենց սա, որ երեխան հասկանում է սա։ Հաջորդ ապացույցը ընթերցանությունից է, որտեղ պետք է գնահատեմ ընթերցանությունը։ Սովորողը հասկանում է բնահամակարգում փող կապակցվածության կանոնը եւ կարող է եզրակացնել, թե ինչպես են իրերն ու երևույթները ազդում միմյանց վրա։ Ուրեմն այս ընթացքում մենք արել կարդացել ենք շատ նյութեր թեմայի վերաբերյալ, կոնկրետ այս թեմայի վերաբերյալ, եւ ես պետք է ունենամ մի ապացույց, որ արել ենք դա եւ երեխաները սովորել են ընթերցանությունից օգտվել։ Ուրեմն սա պետք է լինի թղթապանակում։ Ապացույց երրորդը գիտությունների վրա է հիմնված, որը պետք է գնահատեմ։ Սովորողը հասկանում է բնության մեջ գործող վերամշակման կանոնը եւ կարող է տարբերակել բնականոն երևույթները ու իրերը արհեստականից, լավ։ Սրանք գալիս են չափորոշիչներից, այս ապացույցները հիմնված են մեր չափորոշիչների վրա, կոնկրետ ասենք երկրորդ դասարանի համար է սա։ Եվ վերջինը, որ այս STEM-ն է, ծանոթ եք, վստահ եմ ծանոթ եք, ինչպես բացատրեմ, ստե դա STEM-ը, Science Technology Education, Science Technology, Arts and Mathematics, հա՞։ ԲՏՃՄ են հայերեն թարգմանը, դա գիտության առարկան էսպես ասած, մաթեմատիկայի, ինժեներության եւ տեխնոլոգիաների հետ միասին։ Սրանք, ասենք, մեթոդներ են, միջոցներ են, գիտություններ են, որոնք կիրառում ենք ոչ միայն գիտության դասին, բայց ընդհանուր բոլոր աշխատանքների մեջ հնարավորին չափ։ Ուրեմն իմ ապացույցը սրա այն է, որ սովորողը հասկանում է միջավայրի պահպանման ժամանակակից միջոցները եւ կարող է նախագծել իրականացման համակարգ։ Ես այստեղ ընդգծել եմ որոշ բառեր, որովհետեւ մենք ուզում ենք վստահ լինել, որ մեր առաջադրանքները, որոնք առաջադրում ենք եւ սպասում ենք երեխաներից, մտածողության բարձր աստիճանի վրա են։ Պարզապես ինչ որ բան արտագրել եւ դնելը թղթապանակի մեջ անիմաստ է։ Ուրեմն ուզում ենք, որ նրանք ցույց տան եզրակացություններ անելու հնարավորություն, տարբերակելու եւ նախագծելու կարողություններ, ուրեմն զգուշորեն ենք ընտրում մեր բարերը եւ երբ որ ծրագրում ենք աշխատանք, ուրեմն ուզում ենք, որ հենց դա լինի նրանց արածը եւ ոչ թե ավելի ցածր։ Ես խոսում եմ Bloom-ի taxonomy-ի այդ սանդղակի վրա, որ ուզում ենք ավելի բարձր աստիճանի վրայից ընտրենք նրանց արած աշխատանքները մտածելու աստիճանը։ Լավ, հետո անցնում ենք ընթացքը ծրագրելուն, եւ սա Սարդոստայն է, սա ինքը կոչվում առարկայական Սարդոստայն։ Ասեմ, որ սա պարզապես ձեզ ցույց տալու համար ես կմախքնեմ դրել այստեղ։ Ես սա անում եմ ձեռքով, մեծ պաստառի վրա, մեծ թղթի վրա եւ կախում եմ սեղանի կողքը, որ անընդհատ տեղեկանում եմ դրանից, անընդհատ իմ առած աշխատանքը եւ բոլոր փոփոխությունները, եթե կարեւոր է որ փոփոխություն անեմ, ասենք իմ ծրագրերի մեջ, ես առաջնորդվում եմ նախորոք արված Սարդոստայնով։ Ուրեմն այս Սարդոստայնի վրա գրանցում ենք առարկաները։ Նախ պետք է գրում եմ բոլոր ապացույցները, այս 4 ապացույցները, որպեսզի չմոռանամ։ Ես այն հիշեցնում եմ, որ իմ վերջնական սպասելիքը երեխաներից սա է, այս 4 ապացույցներն են, որոնք անպայման պետք է լինեն իրենց թղթապանակում։
առարկաները, որոնք ընդգրկելու եմ, առարկաներն են, որոնք պարտավոր եմ, ասենք, ուսուցանել, հա, տարվա ընթացքում. Լեզու ընթերցանությունն է, գրավոր աշխատանք, արվեստ, գիտություններ, հասարակագիտություն, մաթեմատիկա. Այնտեղ կա նաև ֆիզիկական ֆիզկուլտուրա եւ այլն, որոնք այստեղ չեմ մցրել. Բայց առարկայական սարդոստայնը կազմելիս, որը կթելադրի մեր աշխատանքի ընթացքը, մենք ուզում ենք ընտրենք գոնե 3-ը, այս բոլորից գոնե 3-ը, որոնք համապատասխանում են թեմային։ Թեմա կա, որին ասենք օրինակ մաթեմատիկան շատ չի համապատասխանում։ Գուցե մաթեմատիկան դուրս կմնա այս պահին, եւ հաջորդ թեմայի մեջ ես ավելի կծանրաբեռնեմ թեման, կծանրաբեռվի մաթեմատիկայի վրա։ Թեմա կա, որ ասենք գիտություններին չի համապատասխանում, գուցե գիտության մոմենտը դուրս թողնեմ այդ թեմայից, բայց հնարավորին չափ ուզում ենք ինտեգրել թեմայի մեջ, կազմակերպել աշխատանքներ, որոնք կընդգրկեն հնարավորին չափ շատ առարկաներ եւ գոնե 3-ից 4-ը, լավ, որից հետո արդեն օգտագործում եմ իմ սարդոստայնի տեղեկությունները շաբաթական աշխատանքները ծրագրելու համար։ Ուրեմն լեզուն եւ գրավորը պարտադիր են։ Մենք դա անում ենք ամեն օր, գոնե երկրորդ դասարանում, մեր ամենակարևոր աշխատանքը, որ անում ենք, ընթերցանությունը, լեզուն եւ գրավորը սովորեցնելն է, չէ՞։ Որ մինչեւ երրորդ դասարան հասնեն, երեխաները արդեն վարժ լինեն գրելու, կարդալու եւ հաղորդակցվելու մեջ։ Ուրեմն ամեն օր եւ ամեն շաբաթ սա ընդգրկված է, սա արդեն 2-2-ն է, թեմայի հետ համապատասխանացնելով կարող եմ ընդգրկել գիտություն կամ հասարակագիտություն եւ մաթեմատիկա, որոնք պարտադիր առարկաներ են եւ պետք է սովորեն ընդգրկվեն, եւ պարտադիր չի, որ սրանք լինեն ամեն շաբաթ եւ ամեն օր։ Մեր մոտ օրինակ գիտություններին տրամադրված է շաբաթական 2 դասաժամ, հասարակագիտությանը շաբաթական 2 դասաժամ, իսկ լեզուն, ընթերցանությունը, գրավորը ամեն օր։ Ձերքի աշխատանքը, արվեստը, ֆիզիկական ֆիզկուլտուրան, ասենք շաբաթական 2 անգամ, բայց ես պարտադրված չեմ բոլորը անելու կոնկրետ ճիշտ դասաժամին եւ հատուկ ձևով, լավ։ Ուրեմն ես կարող եմ դրանք ընդգրկել իմ թեմատիկ պլանավորման մեջ եւ համապատասխան օրը, համապատասխան ժամին աշխատանքի մեջ երեխաները ընդգրկեն դա։ Օրինակ արվեստը, որը ստեղծագործական աշխատանքն է, համապատասխանում է այս թեմայի հետ, ուրեմն ես նրանց կհանդրադառնամ արվեստի աշխատանք առաջին շաբաթում, երկրորդ շաբաթում դա կփոխարինվի մաթեմատիկայով, հաջորդ շաբաթ գուցե անեմ ձերքի աշխատանք, ինչ որ տեղել կավելացնեմ ֆիզկուլտուրա, այսպես առարկաները, որոնք պարտադիր չեն ամեն օր կամ ավելի քիչ դասաժամ ունեն, ավելի քիչ են ընդգրկված, բայց ինչպես ասեցի, լեզուն, ընթերցանությունը եւ գրավորը պարտադիր են։ Մի բան էլ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ այս պահին է, որ ես ուշադրություն եմ դարձնում 21-րդ դարի հմտություններին։ Ուրեմն շաբաթական աշխատանքները ծրագրելիս ես մտածում եմ, որ ասենք լեզվի եւ ընթերցանության ընթացքում ինչպես կարող եմ ինտեգրել 21-րդ դարի հմտությունները, որոնք են հաղորդակցությունը, քննադատական մտածողությունը, համագործակցությունը եւ ստեղծագործությունը, հա։ Ուրեմն սա ուղղակի օրինակ է, պարտադիր չի, որ այս հերթականությամբ լինի, կամ պարտադիր չէ, որ ասենք հաղորդակցությունը լինի լեզվի եւ ընթերցանության ժամանակ, բայց այս պահին ես գիտեմ, որ իմ պլանների մեջ ես շատ հեշտությամբ կարող եմ հաղորդակցությունը ընդգրկել լեզվի ընթերցանության ժամին։ Գրավորի մեջ կարող եմ ընդգրկել քննադատական մտածողությունը։ Հաջորդ շաբաթ ես վստահ կլինեմ, որ լեզվի ընթերցանության մեջ կենտրոնանամ քննադատական մտածողությանը, որովհետև երեխաները, ուզում եմ, որ երեխաները այս կարողությունները, հմտությունները
կարողանան շատ ազատ ձևով օգտագործել բոլոր դասերի եւ բոլոր առարկաների մեջ։ Ուրեմն հնարավորություն պետք է տամ նրանց փորձելու դա, սրանք տարբեր ձևեր են փորձել որ երեխայի համար փորձելու եւ ունենալու այդ փորձը։ Լավ։ Որից հետո շաբաթական պլանները ես փոխադրում եմ օրական աշխատանքի, ասենք, հա։ Լեզուն եւ ընթերցանությունը, ասենք, սա մեկ շաբաթվա աշխատանք է, մեկ շաբաթվա տևողությամբ, բայց ինչպես ասեցի, դասարանում մենք ունենք ճկունությունը ձգելու, սեղմելու, փոփոխություններ անելու, ուրեմն շատ հնարավոր է, որ այս 4 դասերը, որ ես ծրագրել եմ, 4-ի փոխարեն տևի 8 օր, լավ։ Ուրեմն դա նկատի ունենալով իմ նպատակն է ամեն դեպքում, որ սովորողները կհասկանան լեզվի ընթերցանության դասերին, որ վավերագրական ընթերցանությունը տարբերվում է գեղարվեստականից, կսովորեն կիրառել զամնազան ռազմավարություններ։ Դա անելու համար առաջի մի աշխատանք, որ ես առաջադրում եմ, ասենք, ուսումնասիրել մի քանի տարբեր գրքեր եւ կատարել եզրակացություններ, լրացնել համեմատությունների քարտեզը։ Սա մի օրվա աշխատանք է, լավ։ Եթե դասարանս պատրաստ չէ եւ սա կտևի 2 օր, ուրեմն ես դա կառաջադրեմ 2 օր, դրան կտրամադրեմ 2 օր։ Հաջորդը ծանոթանալ վավերագրական գրքի բաղադրիչ մասերին եւ դուրս գրել նոթատետրում վերնագիրը, ենթավերնագիրը, գլուխները, հավելվածը եւ այլն։ Նորից, եթե սա մեկ օրվա աշխատանք է, եթե ավելի շատ ժամանակ ունեն, ուրեմն կտրամադրեմ հավելյալ ժամանակ դրա համար։ Ուզում եմ նաև, որ երեխաները հավաքագրեն թեմային հատուկ բառերի շտեմարան եւ դրանց բացատրությունները, կիրառել բառի ուսումնասիրության ռազմավարություններ, որ ընթացքում սովորացնում եմ եւ անպայման շաբաթական աշխատանք է սա, ամեն շաբաթ անում ենք եւ նոր բառեր են սովորում եւ հավաքագրում եւ այս բոլորը, որ անում ենք, ուրեմն կապված են շրջակա միջավայրի պահպանության թեմայի հետ։ Բնահամակարգ բառը, փոխկապակցվածություն բառը եւ ուրիշ շատ բառեր, որ թեմային համապատասխանում են, այս աշխատանքի մեջ է մտնում։ Ընկերովի ընթերցել թեմային համապատասխան տեքստ եւ դուրս գրել փաստեր երկսյունյակ ոճով։ Սա նոթագրությունն է, որը ծրագրել էի, որ պետք է անեմ, ուրեմն այստեղ այս շաբաթ, այդ ժամին ես աշխատում եմ նրանց հետ դրա վրա։ Լավ։ Գրավոր աշխատանքի համար երեխաները ընկերովից մենք անում ենք գրքարարություն, ասեմ, սովորողները կհասկանան, որ վավերագրական ստեղծագործությունը տարբերվում է գեղարվեստականից, սա չափորոշիչներից է գալիս, եւ կգրեն գիրք թեմային համապատասխան։ Գիրք գրելը չափորոշիչ չէ, բայց գիրք գրելը իմ միջոցն է այս թեմատիկ այս թեման երեխաներին ավելի հասանելի եւ հետաքրքիր դարձնելու համար, ընդգրկելու նրանց գրավոր աշխատանքի մեջ։ Ուրեմն վավերագրական ստեղծագործությունը մեր չափորոշիչը դա է ասում, ուրեմն երեխաները գրելու են այս անգամ ոչ թե պատմություն, ոչ թե բանաստեղծություն, այլ վավերագրական գիրք, հենց ասենք շրջակա միջավայրի պահպանման թեմայով։ Սահմանափակված չենք միայն դրանով, բայց երեխաների վերջնական գիրքը, որ պետք է լինի իրենց պորտֆոլիո, իրենց թղթապանակի մեջ, ես ուզում եմ, որ այն լինի շրջակա միջավայրի պահպանման թեմային վերաբերվող, այո։ Ուրեմն նրանք աշխատում են դրա վրա, բայց եթե շուտ են վերջացնում եւ ցանկություն ունեն մեկ ուրիշ այլ թեմա ընտրել, մեկ ուրիշ այլ գիրք ստեղծել կամ մի քանիսը, դրա ազատությունը երեխաները ունեն։ Ուրեմն սկսում ենք ընկերովի ծրագրել գրքի ասելիքը, լսարանը եւ ոճը, որոշել վերնագիրը, ենթավերնագրերը, գլուխները, հավելվածը եւ այլն։ Ինչ եմ դնելու իմ գրքի մեջ։ Վավերագրական գիրքը պետք է ունենա այս բոլորը իր մեջ։ Ուրեմն իմ գրած գիրքը պետք է նաեւ ունենա այս բոլոր մասերը իր մեջ։ Այնուհետեւ նախագծել ասելիքը նկարներով edge-ar edge 3-ից 5 edge-ի սահմանում։
սրանք օրական աշխատանքներ են, ինչպես ասեցի նախորդ, բայց եթե կարիքը կա ավելի ձգելու, ուրեմն հնարավորություն պետք է տամ ավելի երկար ժամանակ երեխաները աշխատեն դրա վրա։ Շարադրել տեքստը edge r edge 5-ից 7 նախադասությամբ, ուրեմն ամեն edge-ի վրա, ուզում եմ, որ սա չափորոշիչ է։ Երեխաները երկրորդ դասարանում պետք է կարողանան գրել գոնե 5-ից 7 նախադասություն։ Եվ ուրեմն աշխատանքի ընթացքում նրանք պետք է փորձեն դա անել եւ ապացույց ունենալ, որ կարող են անել։ Խմբագրել սեփական աշխատանքը, ապա փոխանակել ընկերոջ հետ, կարդալ եւ խմբագրել։ Սա արդեն գրքի վերջում, երբ որ վերջացնում են աշխատանքը, սա հնարավոր է, որ տևի մեկ շաբաթ, արդեն շաբաթվա վերջում ունենան գիրքը, կամ եթե պետք է կձգենք երկրորդ շաբաթ։ Ինչպես են կնգրկում գիտությունները, չափորոշիչներից ելնելով, ես արդեն գիտեմ, որովհետև արել եմ Սարդոստայնը եւ գիտեմ, որ սովորողները կհասկանան, որ բնահամակարգում ամեն բան փոխ կապակցված է, մարդը պատասխանատու է երկիր մոլորակի պահպանության համար։ Ուրեմն գիտությունների առարկայի սահմաններում երեխան ինչ է անելու եւ ինչպես է ցուցադրելու այդ կարողությունը։ Նա կարող է տարբերակել բնական եւ ոչ բնական առարկաները իր միջավայրում։ Սա մի դաս է, հա՞։ Ուսումնասիրել առարկաների, օրինակ ծառի, կյանքի բնական եւ ոչ բնական շրջանը։ Սա մեկ ուրիշ դաս է։ Հետազոտել, թե բնահամակարգում ինչ դեր ունեն մարդը, կենդանիները, միջատները, որթերն ու սունկերը սննդարության շղթան։ Բնահամակարգային աղետները եւ դրանց ազդեցությունը մեր կյանքում։ Սա մեկ ուրիշ դաս է։ Հասարակագիտության դասին օրինակ սովորողները կհասկանան, որ երկիր մոլորակը մարդկությանը ապահովում է ռեսուրսներով։ Մենք էլ պարտավոր ենք օգտվել ռեսուրսներից խնայողաբար, հա՞։ Ուրեմն դա հասկանալու համար երեխաներին առաջադրվում է հետազոտել, թե մարդը բնության ո՞ր ռեսուրսներն է օգտագործում եւ ինչի համար, կազմել աղյուսյակ։ Սա մեկ դաս է։ Հաջորդ դասը՝ խմբավորել իրերը, որոնք կարելի է վերաօգտագործել կամ վերամշակել։ Հաջորդ դասը՝ կարծիք հիմնավորել, թե ինչու ռեսուրսների նվազ օգտագործելը ավելի նախընտրելի է այլ միջոցներից, եւ վերջապես վերանայել կիրառվող միջոցները եւ նախընտրել այլ ընտրական միջոց ներկայացնել։ Եթե նկատում եք, ուրեմն սա չեմ ուզում ասել նախագիծ, բայց պրոյեկտն է, ասենք, որ ի վերջո պետք է իրականացվի եւ արդեն երեխաները սկսում են աշխատել դրա վրա այս դասի ժամանակ, հա՞։ Մի բան էլ ավելացնեմ, որ յուրաքանչյուր դաս, ուրեմն իմ յուրաքանչյուր դասը չի տևում 45 րոպե։ Դասի ներկայացումը, կարևոր, ասենք, ներկայացումը դասի, եւ ամենակարևորը, որ ինչ ուզում եմ, որ երեխաները սովորեն եւ անեն, տևում է 10 րոպե, մոտ 10 րոպե, ես ունեմ 10 րոպե, այդ 10 րոպեվա մեջ նրանց հաղորդելու ամենակարևորը, որից հետո մնացած աշխատանքները կազմակերպում եմ այնպես, որ նրանք կարողանան իրենց հունով, իրենց հնարավորին չափով, տեմպով, իրենց տեմպով կարողանան տարբեր փորձերի միջով անցնել եւ աշխատել, որպեսի ամրապնդվի նրանց մոտ այդ 10 րոպեում իմ առաջադրած կարևոր թեման, հա, կամ կարողությունը, հմտությունը։ Արվեստները ընդգրկում, սա արվեստների համար շատ համապատասխան թեմա է, ուրեմն անպայման ընդգրկում եմ տարբեր արվեստի փորձեր եւ աշխատանքներ, սովորեցնում ենք բնապատկեր անել ջրաներկով, կարող ենք անել կոլաժ, պատկերներ ստեղծել թափոններով, հավաքել տարբեր թափոնների կտորներ եւ պատկեր ստեղծել, բնական եւ արհեստական առարկաների պատկերներով արվեստի գործ ստեղծել, թատրոն գրել սցենար եւ բեմականացնել թեման։ Ուրեմն տեսնում եք, որ արվեստները կարող են կապվել տարբեր առարկաների հետ։
թատրոնը կապվում է, ասենք, խոսակցական արվեստի հետ, գեղանկարչությունը կապվում է պատկերավոր արվեստի հետ, կոլաժը կապվում է ձեռքի աշխատանքի հետ, ստեղծագործական կարողությունների հետ, այդպես։ Եվ ամենավերջում, ասենք մեր 8 շաբաթվա վերջում, որ մենք արդեն կամաց-կամաց աշխատել ենք դրա վրա, 4-րդ շաբաթը մենք սկսում ենք աշխատել տեղեկատվական արշավի վրա, կազմակերպում ենք տեղեկատվական արշավ, մենք կարող ենք փրկել երկրագունդը վերնագրով, որի ընթացքում երեխաները խմբովի կամ ընկերովի կամ ինքնուրույն արդեն կախված է, թե ես ինչպես եմ ուզում, որ իրենք աշխատեն կամ որ երեխային ինչն է ավելի կարևոր ու համապատասխան։ Նրանք նկարում են պաստառներ, անում են ստեղծագործական աշխատանք, ստեղծում են արվեստի գործ, այդ կարող է լինել գեղանկարչական կամ կարող է լինել թատերական, որովհետև դա արդեն փորձել ենք ընթացքում, եւ առաջարկ նախագծեր են կազմում, թե ինչպես կա, ինչպես կարող ենք պահպանել բնությունը, ինչպես կարող ենք օգնել երկրագնդին։ Մենք արդեն սովորել ենք աղետների մասին, մենք արդեն սովորել ենք բոլոր միջոցները, որ ժամանակակից միջոցները, որոնք օգտագործվում են շրջակայական միջավայրի պահպանման համար, եւ հիմա ժամանակն է, որ երեխաները իրենք ստեղծագործեն, մտածեն եւ ինքնուրույն խմբովի կամ ընկերովի նախագծեն, կազմեն իրենց նախագիծը այդ թեմայով։ Եվ ոչ, ուզում եմ հստակ լինել, որ մենք ամենալավը չենք գնահատում այստեղ, մրցակցային աշխատանք չէ, սա տեղեկատվական արշավ է, որի համար մենք հնարավորություն ենք տալիս, որ նրանք գան դասարանի պատերից դուրս, սա կարող ենք անել ամբողջ դպրոցի համար, սա կարող ենք անել համայնքի համար, երեխաներին տալիս ենք ակտուալ, ասենք իրական կյանքում աշխատելու, ստեղծագործելու հնարավորություն, իրենց մասը լուման բերելու իրական կյանքին։ Նորից վերջնական այս մոտեցումը ոչ թե թեմատիկ պլանավորման էլեմենտ է, բայց դա գալիս է project based learning-ի էլեմենտ է, որ մտցնում ենք սրա մեջ։ Լավ, կարծում եմ այսքանն է իմ, մի պահ կանգ առնենք նախքան սրան անցնելը, եթե հարցեր կան, ինչ մինչև հիմա արվածի համար կարող ենք քննարկել եւ խոսել մի քիչ, լավ։ Եթե հարցեր կան, պատրաստ ենք ժողովուրդ լսել, եթե ձեռք բարձացնեք, բարի եբունի մաստով եւ ժպիտի վրա սեղմեք, կմիացնեմ բարձախոսը։ Կան հարցեր։ Ես տեսա, որ լսար, ահա, դիկին Սուսաննա, խոսեք, հետո Լիլիթին կլսենք, չէ, մի վարկյան, չի միացի, միատ, բարձախոսը կմիացի, դիկին Սուսաննա, բարձախոսը, չէ, չէ, մի խոսեք, ստոպ, չենք լսում ձեզ, բարձախոսը, ահա, այ, հիմա սկսեք զրոյից, ընդհանրապես չենք լսել, չէի նկատել, բարև ձեզ նորից, հարգելի Մարինե, ինձ հետաքրքիր է, դուք ասում եք շաբաթվա համար է, չէ, նախատեսում, ծրագրավորում ձեր անելիքը, իսկ շաբաթվա ընթացքում ժամանակը ինչպես է բաշխվում, ինչ չափանիշներով է ուղղորդվում, դուք ասում եք 40 րոպե չէ, ինչքան են տևում դասերը, օրվա մեջ քանի ժամ է տևում այդ հաջորդ երկու սլայդը, որ ձեր հետ կիսվելու եմ, հենց դրա մասին է։ Շատ լավ, Լիլիթի ձեռքն եմ տեսնում, Լիլի ջան, միացրեք բարձախոսը։ Բարև ձեզ նորից, շնորհակալություն, շատ հետաքրքիր էր, ուզում եմ ասել, որ որպես դասխեք խոստանում եմ, որ կկիրառեմ այս ձևը, որովհետև իրոք դասխեքի ժամերի համար շատ հետաքրքիր մոդել է, որը իրոք արդյունավետ կլինի։ Այսքանն էի ուզում ասել, ուղղակի ցանկացած կիսվել տպավորություններովս եւ այն նախագիծը, որի մեջ արդեն ծակեց հետագայում կատարելու։ Շնորհակալություն։
Շատ լավ, կարող եք ցել 11-ի ժամից, քանի որ դեռ պարտադիր չէ ձեզ համար, բայց խորհուրդ կտամ, այո, սկսեք իշխումի կետից, որովհետև երբ որ կգա սեպտեմբերը, պատրաստ լինեք ինչ եք անելու, հա, հետո չասեք, վայ տապալվեց, բայց ինչու։ Լավ, ես ձեռք էլ չեմ տեսնում, բայց եթե կան ժողովուրդ, լսենք ձեռքը, բայց այստեղ հարց կա, եւ այդ հարցը երկրորդ անգամ է Հասմիկ ջան հնչում, գործիքների անվանումները, ի՞նչ նկատի ունեք, մեթոդներ, ի՞նչ գործիքներ, որտեղ բավական ինչպես մանրամասը մարեն ներկայացած, այնտեղ կագանի մասին խոսեց, կագանի օրինակ գիրքը ժողովուրդ տեղադրել ենք մեր կայք էջում, ոչ մի համագործակցային ուսումնառություն, ամենայն դեպս այդ մեր գիրքը կա կայք էջում, խոսքին տալիս հանդիպում կազմակերպել եւ ներկայացնել, հա, այդ կագանի գոնե մի 20 մեթոդ։ Ինչ վերաբերում է տաքսոնոմիային, ինձ թվում է տաքսոնոմիայի մասին այնքան ենք խոսել, բայց եթե կարիքը կա բլյումի տաքսոնոմիան ձեզ ներկայացնելու, կարող ենք էլի այդպես հանդիպում կազմակերպել, տաքսոնոմիան ներկայացնել։ Մնացած մեթոդներ դի խորհրդամ նայեք գուցե զումախամությունները, չնայած Մարինեն այստեղ որոշ բաներ կբացատրի Սահիկա Շարի հաջորդ մասում։ Մի հատ է ձեռք ունենք Լիաննա, ասեք Լիաննա ջան։ Բարև ձեզ, շատ շնորհակալություն հետաքրքիր թեմայի համար, ես մի հարց ունեմ, Մարինե ջան, ինչքան ազատություն եք տալիս երեխաներին ընտրելու ինչ են անելու, գրավոր առաջադրանք, արվեստի գործ, թե բոլորը պիտի անեն, որովհետև երեխաների, ասեցիք, որ տարբեր կարողություններ ունեցող երեխաներ են, հոմոգեն չի խումբը, ինչքան ազատություն ունեն ընտրելու, թե իրենք ինչ են անելու, ինչպես են ներկայացնելու սովորածը։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Ուրեմն, անցնեմ ես հաջորդ Սահիկին, հուսով եմ սա որոշ բացատրություն կտա։ Ուրեմն, ես կազմակերպում եմ ուսուցողական կենտրոններ, եւ սա անում եմ տարվա սկզբից, նախապատրաստում եմ երեխաներին ինքնուրույն աշխատանքի։ Մանավանդ ցածր դասարաններում, ուրեմն մենք ժամանակ պետք ունենք իրենց աստիճանաբար ընտելացնելու ինքնուրույն աշխատանքի, այո, եւ ուսուցողական կենտրոններում երեխաները աշխատելու են ինքնուրույն, որ այս ժամանակ ուսուցողական կենտրոնի աշխատանքի ժամանակ ամեն մեկն անում է իր աշխատանքը, որ ես որպես ուսուցիչ հնարավորություն ունենամ անելու ամենակարևորը, ասենք եթե պետք է ես աշխատեմ մի կոնկրետ աշակերտի հետ կամ մի խումբ հավաքեմ եւ աշխատեմ կոնկրետ մի խմբի հետ, կամ եթե պետք է շրջեմ եւ ցուցումներ տամ եւ հետեւեմ իրենց բոլորի առած աշխատանքներին, ուրեմն ինքնուրույն աշխատանքը շատ կարևոր մասն է ընդհանուր օրվա, եւ բայց դա պետք է լինի կազմակերպված, որ երեխաները ամեն մեկը իմանա իր անելիքը եւ վարժեցված, պետք է լինեն վարժեցված, որ նրանք պարզապես նստեն եւ անեն իրենց աշխատանքը, ոչ թե շրջեն դասարանում եւ խանգարեն բոլորին եւ չիմանան թե ինչ է կատարվում, լավ։ Ուրեմն տարվա սկզբից ես սկսում եմ աստիճանաբար նրանց վարժեցնել ինքնուրույն աշխատանքի։ Ինչպես ասեցի, մենք մեր դասարաններում մենք սահմանափակված չենք 45 րոպեանոց դասաժամերի, բայց ունենք, ասենք, 1.5 ժամից է, 1.5 ժամ աշխատում ենք, հետո ընդմիջում ունենք, հետո աշխատում ենք եւս 1.5 ժամ, հետո նորից ընդմիջում ունենք։ Երեխաները 1.5 ժամ չեն կարող նստել եւ հետեւել իմ բացատրած դասին։ Ուրեմն այդ 1.5 ժամվա ընթացքում ես ասենք առավոտյան կենտրոնանում եմ գրել կարդալու վրա, ընթերցանության վրա, որտեղ դա մեր, ինչպես ասեցի, տարական դպրոցի երկրորդ դասարանի ամենակարևոր երևույթն է։ Ուրեմն անում եմ 10 րոպեանոց լեկցիաներ, այսպես ասած, 10 րոպեում ասենք բացատրում եմ դասը, հա, եւ ճիշտ ասած, սա պետք է մենք փորձենք մասնագիտանալ սրա մեջ։ Ինձ ժամանակ, մենք երբեմն ասենք ընկերովի փոխանակում ենք, գնում ենք դասալսումների եւ ժամ ենք պահում, թե 10 րոպեում ես կարողացա իմ ասելիքը տեղ հասցնել երեխաներին, այսինքն վարժվել պետք է եւ հնարավոր պետք է աշխատենք մեր գոլեգաների հետ, որպեսզի կարողանանք կազմակերպել այսպես։ Ուրեմն 10 րոպեում ես բացատրում եմ դասը, հետո բաժանում եմ նրանց խմբերի եւ դրանք ասում են այս ուսուցողական կենտրոններն են, որոնց
ընթացքում երեխաները փորձում են տարբեր աշխատանքներ։ Ուրեմն մի կենտրոնը եւ ամեն մի կենտրոնը ունի պետք է տևի, ասենք 20 րոպե, ոչ ավել։ Եթե թողնեք երեխան երկրորդ դասարանցին 20 րոպեից ավել ինքնուրույն աշխատանք կատարի, երևի ուշադրությունը կշեղվի եւ անիմաստ կլինի արած աշխատանքը։ Ուրեմն ամեն կենտրոնում նրանք աշխատում են 20 րոպե, ամեն 20 րոպեն մեկ ես հնչեցնում եմ իմ զանգը, ասենք, կամ տալիս եմ նշանը եւ տալիս եմ նրանց, հաշվում եմ ինչեւ 10-ը, ես ինչեւ 10-ը հաշվեմ, նրանք պետք է գտնեն իրենց հաջորդ աշխատելու կենտրոնը, լավ, այսպես ժամանակ ենք խնայում, չենք ուզում, որ ամբողջ ժամը մենք տրամադրենք, ով որ կենտրոնը պետք է գնամ, ինչ պետք է անեմ, երեխան պետք է արդեն վարժեցված լինի դրան։ Ուրեմն մի կենտրոն, ես գույները եմ տվել, եթե նկատում եք, ասենք սա կարմիր կենտրոնն է, սա կապույտը, սա կանաչը, ունենք դեղին, մանուշակագույն, սև կենտրոն, եւ յուրաքանչյուրը ունի իր անունը։ Գրքարարության կենտրոնը կարմիր է։ Գրքարարության կենտրոնում այս աշխատանքները կփակցված են պատին կամ սեղանի վրա, որ երեխան գիտի սա եմ անելու։ Ուրեմն առաջին օրը նախագծել, երկրորդ օրը գրել, երրորդ օրը ձևավորել, չորրորդ օրը խմբագրել կամ հրատարակել եւ հրատարակել։ Երբ որ երեխան գնում է գրքարարության կենտրոն, շաբաթվա առաջին օրը ինքը գիտի, որ պետք է նախագծի իր աշխատանքը։ Երկրորդ օրն է պետք է գրի, երրորդ օրն է պետք է ձևավորի, չորրորդ օրն է պետք է խմբագրի եւ հրատարակի։ Բայց ինչ խոսք, արդեն տարվա սկզբից յուրաքանչյուրը մենք արել ենք մի ամբողջ օրվա ընթացքում, լավ, ասենք տարվա սկզբին ես նրանց սովորացրել եմ ինչպես նախագծել իրենց գիրքը, եւ սա չեն արել կենտրոնում, սա մենք արել ենք միասին։ Մենք տրամադրել ենք, եթե պետք է ասենք 45 րոպե նախագծելու, զուտ նախագծելու վրա, որ երբ որ արդեն ինքնուրույն աշխատանքի ժամանակն է, երեխաների մոտ հարց չլինի, ինչ է նշանակում նախագծել, ինչ եմ անելու, նրանք արդեն պատրաստված են դրան։ Կենտրոնների աշխատանքը ես ավելացնում եմ, ասենք, կամաց-կամաց, երբ որ գտնում եմ, որ սեպտեմբերից ենք սկսել, ասենք, եւ երբ որ գտնում եմ, որ նրանք պատրաստ են ինքնուրույն աշխատանքի, հաջորդ քայլը արդեն ինքնուրույն նախագծելն է։ Սովորեցրել եմ գրել, ինչ է նշանակում գրել, ինչ տեսք պետք է այն ունենա, ես ինչ եմ պարտադրում, որ նրանք պետք է անեն, արդեն սովորեցրել եմ դա, մենք դրան ժամանակ ենք տրամադրել, եւ արդեն ժամանակն է, որ նրանք դա անեն ինքնուրույն, որ որևէ կասկած չլինի նրանց մոտ, թե ինչ է նշանակում գրելը, իմ ուսուցիչը ինչ է ուզում ինձանից, լավ։ Ուրեմն սրանք աշխատանքներ են, որ նրանք կարող են անել ամեն օր։ Ունենք արվեստանոց, կենտրոն, արվեստանոցի կենտրոնը, որտեղ նրանք մի օր կարող են նկարել, հաջորդ անգամ կարող են կտրել, կպցնել ինչ-որ բան, երկհորինել, պարհորինել կամ բեմականացնել ինչ-որ բան։ Սրանք, եթե պետք է նկարեն եւ դա տևում է 2 օր, մի երեխա կարող է միայն նկարել, ասենք, մի ամբողջ շաբաթ նկարել եւ վերջում ունենա իր թղթապանակի մեջ ունենա նկար։ Մյուս երեխան սիրում է կտրել, կպցնել, շաբաթվա վերջում իր թղթապանակի մեջ կլինի այդ աշխատանքը, հա։ Պարտադիր առարկաները, օրինակ գրքարարությունը, մաթեմատիկան, գրադարանի աշխատանքը կամ որը որ իմ ուշադրության կենտրոնում է եւ ես անպայման ուզում եմ, որ նրանք փորձեն, պետք է անեն բոլորը, հա, օրինակ գրքարարության համար մի ամբողջ շաբաթ անհնար է, որ նախագծի վրա աշխատեն, դա արդեն պետք է սովորած լինի եւ արդեն ամեն օր պետք է անի տարբեր բան։ Բայց արվեստանոցում երեխակա, որ սուրյում է զուտ նկարել, հասա ես չեմ պարտադրում, որ չես կարող նկարել, պետք է անպայման երկհորինես, սա ընտրություն է արդեն, կամ ես չեմ, երեխակա, որ չի սիրում երկել բարել, բայց սիրում է բեմականացնել ու նկարել, հա, այդ ընտրությունը պետք է երեխան ունենա։ Ուրեմն բաներ կան, որ պարտադիր են, բաներ կան, որ ես թողնում եմ, որ իրենք ազատ ընտրեն։ Մաթեմատիկայի կենտրոնում, որը նաև պարտադիր է, որտեղ մաթեմատիկան core subject, այսինքն պարտադիր առարկա է եւ ամեն օր պետք է աշխատեն դրա վրա, ինքնուրույն աշխատանքի մեջ ընդգրկում եմ թվերով, ասենք գունավորել, կանոնով չափագրել, թվերը հերթականությամբ դասավորել եւ համեմատել, թվերի համեմատել օգտագործելով, ասենք, սիմվոլները, հա,
միշտ կա գումարել, հանել երկնիշ թվերով, երեքնիշ թվերով, սրանք բաներ են, որ հիմնական աշխատանքներ, որ ասենք երկրորդ դասարանցին պետք է ինքնուրույն կարողանա անել առանց ուսուցչի կամ ծնողի օգնության, ընդգրկվում են կենտրոնում, եւ ինչ խոսք կամ սրանք արդեն արել են, իրենք սովորել են, եւ կասկած պիտի չլինի երեխայի մոտ, թե ինչ պետք է անի ինքը, եթե գնա այդ կենտրոն, հա։ Գրադարանը ընդգրկում է ընթերցանություն, քերականություն, ասենք տետրի մեջ աշխատանքներ, թղթերի վրա աշխատանքներ, բարագիտություն, որի ռազմավարությունները, strategy-ները, ասենք ես սովորեցրել եմ իրենց արդեն, եւ կենտրոնում, գրադարանի կենտրոնում իրենք ունեն աշխատանքի օրինակներ, որոնք իրենք կարող են անել բարագիտության վրա աշխատելիս։ Կարող են գրքի գովազդ ստեղծել եւ անել book talk, որ ասենք գրքի մասին խոսելու նախապատրաստություն։ Book talk-ը ասենք մի բան է, որ ես անում եմ օրվա վերջում, տուն գնալուց առաջ մենք համախմբվում ենք, եւ եթե արդեն իրենք աշխատել են գրադարանում եւ ունեն կիսվելու բան book talk անելու համար, երեխաները ամբողջ դասարանի հետ հնարավորություն ունեն կիսվելու դրանով։ Բայց այս աշխատանքը նորից տարվա սկզբից ես նրանց արդեն սովորեցրել եմ իմ դասերի ռամերին, ինչ է նշանակում ընթերցանություն։ Ընթերցանության ժամանակ մենք կարող ենք գիրք կարդալ, տարբեր կարդալու տարբեր ձևեր ենք սովորել, երբ որ ես մոտենամ երեխային ինքնուրույն աշխատանքի ժամանակ եւ հարցնեմ ինձ, կասես ինչի վրա ես աշխատում, ինքը ինձ պետք է կարողանա ասել, թե որ ռազմավարությունն է օգտագործում իր ընթերցանության ժամանակ։ Նա կարող է, պետք է կարողանա բացատրել, որ այսօր աշխատում եմ վավերագրական գիրք կարդալու վրա եւ նկատեցի, որ այս edge-ի վրա, ասենք, նկար կա, որ համապատասխանում է այսինչ նախադասությանը։ Իր նկատառումները այս զրույցի ժամանակ, զրույցի միջոցով ես փորձում եմ հասկանալ, թե ինչ է, ինչի վրա է աշխատում երեխան։ Բայց նրանք, օրինակ, ընթերցանության ռազմավարությունները, քերականությունը, բարագիտությունը, սրանք բաներ են, որ արել ենք տարվա ընթացքում, ինչպես ասեցի, եւ ես պետք է վստահ լինեմ, որ աշխատանքը, որ առաջադրում եմ կենտրոնում, մեծամասնությունը երեխաների կարող է անել ինքնուրույն։ Հիմա երեխակա, որ ընթերցանության ժամին պատրաստ չէ ամբողջ գիրքը կարդալու, հա, վստահ եմ գիտեք, ունեք այդ երեխաները ձեր դասարանում, բայց եթե նա նստած է, որը պարտադիր է, ասենք ես մնում եմ իմ տեղում, աշխատում եմ իմ գրքի վրա, մենք ասում ենք մնում եմ իմ փուչիկի մեջ, աչքերս նայում են գրքին, որ անընդհատ շուրջս չեմ ուսումնասիրում, եւ աշխատում եմ ամբողջ 20 րոպեն, չեմ վերկանում գնում զուգարան, կամ չեմ գնում ուսուցչի հետ խոսելու, կամ չեմ գնում ուրիշ մի բան անելու, սրանք, ասենք, տեսողական, ինչն է, ես ուսուցիչը ինչ պետք է տեսնի, իրենք պետք է կարողանան արդեն դա ասել, որ իմանա, որ ես ընթերցանությամբ եմ զբաղված, ուրեմն նստած եմ իմ փուչիկի մեջ, նայում եմ իմ գրքին, մնում եմ իմ տեղում 20 րոպե, լավ, երեխակա միայն դա է անում, բայց երեխա էլ կա, կարդում է մի ամբողջ գիրք, գրում է նաև դրա բացատրությունը, պատրաստում է գովազդ, եւ պատրաստ է book talk անելու օրվա վերջում։ Լավ։ Ուրեմն կենտրոնները հնարավորություն են տալիս տարբեր կարողությունների երեխաների աշխատել իրենց ունակությունների սահմաններում։ Եվ ամեն անգամ աշխատելի, երբ որ խորհրդակցում եմ իրենց հետ, եթե պատրաստ է, ես ասում եմ, փորձիր հաջորդ անգամ սա անել։ Ուրեմն սպասում եմ, որ հաջորդ անգամ դու սա կանես։ Այսպես ընդառաջում ենք իրենց, որ կարողանան բարելավել իրենց ինքնուրույն աշխատելու կարողությունները կամաց-կամաց։ Լաբորատոր աշխատանքի կենտրոն ունենք, որտեղ ես տրամադրում եմ, ասենք, խոշորացույց, ունենք թղթեր, ունենք աղյուսակներ, եւ երեխաները գիտեն, երբ որ նստում են այդտեղ, իրենք կարող են խոշորացույցով զննումներ անել։ Ես ունեմ, ասենք, դուփով խխունջներ, տարբեր խխունջներ, ունենք տարբեր տերևներ, բնությունից վերցրած իրեր, որոնք կապվում են, ասենք, մեր թեմայի հետ, բնապաշտպանության թեմայի հետ,
Եվ իրենց սովորեցրել եմ գիտության ժամին, ինչպես օգտագործել խոշորացույցը, ինչպես անել նկարներ, խոշորացույցը դիտելով, սովորեցրել եմ ինչպես անել համեմատություններ, ինչպես են կազմում աղյուսակներ, շատ անգամ էլ փորձարկումներ ունենք, ասենք բույսի աճը, դասարանում ենք ցանել ենք սերմ տարբեր բաժակների մեջ, տարբեր տեսակի սերմեր, և իրենք կարող են այդ կենտրոնում հետևել բույսի աճին, և կանոն օգտագործելով ասենք չափել, թե այդ շրափատ ինչքան է աճել բույսը, հա։ Այսինքն տարբեր աշխատանքներ են, որ իրենք կարող են անել լաբորատոր կենտրոնում ինքնուրույն։ Ունենք նաև խաղի կենտրոն, որտեղ կան հանելուկներ, puzzle-ներ, ասենք կառուցելու կուբիկներ եւ տիկնիկներ, որտեղ կարող են դերակատարել puppet-ներ, որոնցով կարող են խոսել եւ խաղալ։ Ուրեմն սրանք ընտրություններ են, արդեն կարծում եմ պարզ ասացի, որ որոշ բաներ ընտրով են, երեխակա սիրում է հանելուկներով աշխատել, թողանի, ես չեմ պարտադրում, որ նա պետք է անպայման դերակատարի, հա, երեխակա, որ չի սիրում հանելուկներ և միշտ սիրում է կառուցել, թողանի, դա էլ իր ընտրությունն է, այսինքն բաներ կան, որ պետք է թողնենք ինքնուրույն ընտրեն, և բաներ կան, որ պետք է պարտադրենք և անպայման հետևենք, որ առաջադիմում են դրա մեջ։ Հուսով եմ, սա որոշ չափով բացատրեց ժամի հարցով, ուրեմն, ինչպես ասեցի, եթե ես ունեմ 45 րոպե դասաժամ, չէ, 10 րոպեն անպայման նոր դասի մատուցումն է, 10 րոպեից հետո բաժանում ենք նրանց արդեն մնաց ասենք 35 րոպե, 20 րոպեի, եթե 20 րոպեի ժամանակ ունեն, 20 րոպե իրենք կատարում են իրենց ընտրությունը, աշխատում են այդ կենտրոնում, 10 րոպեն էլ երևի ընդհանրացնելու, համախմբելու և ինչ-որ ուրիշ բաներ անելու վրա։ Բայց եթե ունեմ ավելի, եթե նույն խումբը ունեք երկրորդ դասաժամին, երկրորդ 45 րոպեին, կարող եք անել նույնը, հաջորդ 10 րոպեն դուք դասավան համատուցում եք նոր թեմա, նոր առարկայից, և նորից ուղարկում եք իրենց խմբերի, բայց այս անգամ նրանք կարող են ընտրել հաջորդ կենտրոնը։ Իսկ ինչպես են իմ դասարանում, ես օրական հնարավորություն ունեմ անելու 4 rotation, ասենք 4 շրջան, լավ, իսկ ինչպես եմ կազմակերպում այդ շրջանները, ասենք 4 անգամ, ասենք ես դասը մատուցում եմ, դասից հետո մենք ունենք 4 պտույտ, այսպես 4 պտույտ շրջելու տարբեր կենտրոններով, այստեղ կա 6 կենտրոն, բայց պարտադիր չէ, որ ամեն օր բոլոր կենտրոնները օգտագործվեն, դու կարող եք ընտրել կենտրոնները, բայց արդեն այստեղ կապված է ասենք երեխաների քանակից և ձեր ժամերից, թե ինչպես է կազմակերպում դա, եթե ես ունեմ դասարանում 30 երեխա, ասենք, հա, և ունեմ 6 կենտրոն, գոնե պետք է ունենամ 6 կենտրոն, որովհետև ամեն կենտրոնում ես 5 երեխայից ավել չեմ ուզում ունենալ, 5 երեխայից ավել եթե լինի մի կենտրոնում, դա արդեն կլինի ժողով, ուրեմն չենք ուզում այդպես լինի, եթե ունենք շատ երեխաներ, պետք է ունենանք ավելի կենտրոններ, եթե ունենք 20 երեխա, մենք կարող ենք ունենալ 4 կենտրոն, և ամեն կենտրոնում կաշխատի, ցանկացած ժամանակ կաշխատի 5 երեխա, կամ եթե ունենանք 5 կենտրոն, ամեն կենտրոնում ցանկացած ժամանակ կարող է աշխատել 4 երեխա, լավ, ուրեմն 4-5 երեխայից ավել չենք ուզում, որ լինի մի կենտրոնում նույն ժամանակ։ Հաջորդ սլայդի վրա, ուրեմն ես ցույց եմ տալիս, թե ինչպես եմ բաժանում խմբերը, սրանք կենտրոններն են, օրինակ կարմիր գույները արդեն գիտեք համապատասխան կենտրոնների, և ես բաժանել եմ իմ դասարանը ասենք 5 խմբի, այո, և ես 5 խմբերը իրենք ընտրել են իրենց անունները, իրենք են որոշել, թե ինչ են ուզում կոչվել, ժամանակ ենք տրամադրել դրան, և ամեն խմբի մեջ կա 4-5 երեխա, լա, կենտրոն առաջի պտույտի ժամանակ կարմիր կենտրոն են գնում 1 խմբի երեխաները, մեր արծիվներն են, որ գնում են կարմիր կենտրոն, երկրորդ խումբը առյուծներն են, որոնք գնում են կապույտ կենտրոն, երրորդ խումբը սկյուռիկներն են, որոնք գնում են կանաչ կենտրոն,
4-րդը դելֆիններն են, որոնք գնում են դեղին կենտրոն, եւ 5-րդը մանուշակագույնը, որ գնում են եղնիկները, որ գնում են մանուշակագույն կենտրոն։ Ուրեմն 45 րոպեում, որի մասին խոսեցինք, ես իմ դասը արել եմ 10 րոպե, մենք ժամանակ ունենք մի պտույտի, այո, ուրեմն ես առաջի պտույտը այս տեսքն է ստանում։ Այ այս տեսքը, սա առաջի պտույտն է։ Հաջորդ ժամին, երբ որ գալիս ենք, նույն խումն է, ասենք, նույն երեխաներն են, դասը անում եմ եւ ունենում ենք հաջորդ պտույտը, այս անգամ 5-րդը, 5-րդ խումբը եղնիկները գնում են կարմիր կենտրոն եւ հերթականությամբ շարունակում ենք այսպես։ Սրանցից յուրաքանչյուրը 1 պտույտ է, լա՞վ։ Եթե դուք ունեք ժամանակ օրվա մեջ 5 պտույտ անելու, ուրեմն յուրաքանչյուր խումբը կկարողանա անցնել բոլոր 5 կենտրոններով 1 օրվա մեջ, բայց պարտադիր չի, ամենևին պարտադիր չէ, որ այդպես լինի։ Լա՞վ։ Շատ լավ։ Ուրեմն երկու հարց կա, ըստ էության դուք այսօր ծանոթացաք եւ թեմատիկ միավորների պլանավորմանը եւ կարծեմ հայերեն թարգմանել են ուսումնառության կենտրոնների փոփոխություն, ռոտացիա, այդպիսի, հա, մեթոդեկ եք ասենք այդ մոտեցմանը։ Վիոլետա ջան, ճիշտն ասած, եթե նկատ ունեք, այնի շնորհ Մարինեն բացատրեց, համակցված դաս ուսանողների համար համակցված ի՞նչ նկատ ունեք, ուզում եք ձեր բարձացեք հարցը տվեք, էլի անհասկանալի է համակցված, օրինակ ես չեմ պատկերացնում, չգիտեմ, կարծում եմ Մարինեն չհասկացավ ինչ է։ Ահա, ասեք, միացրեք։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ կրկին միանալու համար, հնարավորության համար։ Այո, Սեդա ջան, համակցված դասը արդեն է խմբավորման ձևով հասկացա, այսինքն որպես եւ դասի տիպ եւ ենթադրենք տվյալ դասաժամին, ես մեկ առարկան անկեղծ ասած նկատի ունեի տվյալ դասաժամին 80 րոպեում, ինչպես խմբավորել կապ հաստատել այլ առարկաների հետ ու դասը վարել բաժանել այսպես խմբավորումների, հետո այդ խմբերով տեղափոխություն իրականացնել, ամբողջացնել, վերջում վերլուծել, ընդհանրացնել։ Ես դա էի ի նկատի ունեի էլ ընդհանրապես։ Հասկացա, բայց ուրեմն դուք ունեք 80 րոպե, ի՞նչ առարկա եք դասավանդում։ Ես բնագետ կենսաբան եմ եւ բնագիտություն, էկոլոգիա, քիմիա, անվտանգություն, առաջին օգնություն, լանդշաֆտագիտություն եւ էկոլոգիայի հիմունքներ եւ աշխարհագրություն։ Ես ինչ կառաջարկի, օրինակ դուք կոնկրետ առարկայի պատասխանատվություն ունեք, եթե դուք բնագիտություն չդասավանդեք, երեխաները այդ առարկայի ուսուցումը գուցե ուրիշ ուսուցիչ չեն ստանա, չէ՞։ Ահա, ուրեմն ձեր առաջնային խնդիրը բնագիտության դասը մատուցելն է։ Այդ առաջի 10-15 րոպեն, որ դուք դաս եք մատուցում, 10-10 րոպեն կենտրոնանակ մի թեմայի վրա, որ դասարան եք տալիս ներողություն։ Չէ, գիտեք, ես դասախոսում եմ, դպրոցում 5-րդ, 6-րդ դասարաններում բնագիտություն էի դասավանդում, հետո կենսաբանություն, քիմիա, այդպես բարձր դասարաններում, բայց հիմա երբ դասախոսում եմ, ավակ դպրոցի աշակերտներն են, այսինքն 10-ից 12-րդ դասանի ուսանողներ են մեզ մոտ, քոլեջ է։ Ահա, Արարատի պետական քոլեջում եմ ես հիմա։ Այսպես, ու նայեք, կներենք ընդհատելու համար, եթե մենք բնագիտություն, էկոլոգիա, հա, շրջակա միջավայր ենք անցնում կամ աշխարհագրություն, այս բոլորը եւ բնագիտական բոլոր առարկաների հետ ենք նախմենք կապ ստեղծում, հետո հասարակություն, մարդ, ինչու՞ չէ պատմություն, տեխնոլոգիաների հետ, օրինակ ասենք ինֆորմատիկան ինչ կապ ունի բնագիտության հետ, որպես էկոհամակարգերի ստեղծման գործիք կամ եւ այլն։ Այսպես ես ոչ թե դաս եմ բացատրում, այլ ուսանողների միջոցով եմ փորձում բացատրել դասը, որ իրենք են ուզում վերհանել այն խնդիրները, որ ես պետք է իրենց բացատրեի, դասը մատուցեի, հա, այսպես եմ ես անում, ես երբեք չեմ ասում, մեր հաջորդ դասը սա է, ահա, ասում եմ, վերջում նոր, երբ որ մենք միասին այս ամեն ինչից ավարտում ենք, արդեն ավարտելուց հետո
վերջում նոր ասում եմ, ահա սա ձեր նոր դասի թեման էր, տեսակ ինչ հասկացակ, ու արդեն իրենք ընդհանացնում են դասը, այդ կապ հաստատելով եւ այլն, ու ասում են, արդեն սովորեցինք, բայց լեկցիաների ձևով էլ է լինում, հա, այսպես ասեմ, դասախոսությունների, կամ իրենք են լրացուցիչ տեղեկություններ բերում, ըստ տրամաբանության, եթե ես լինեի նախարար կամ այս ինչ աշխատանքը իրականացնող, հա, վեր ենք անում հիմնական խնդիրները, մի խոսքով, շատ հետաքրքիր է անցնում, ու որ մեծամասնությունը հիմնականում տղաներ են ուսանողների, ասենք տվյալ բաժիններում, որտեղ դասավանդում եմ, ու իրենք այնքան հետաքրքիր միջոցներ են առաջարկում, բայց ասում եմ, տղաներ, այնպես չի, որ դուք առաջարկում եք իրա, իսկապես դուք կլուծեք, կտակ լուծման եղանակներ, ասում են այո, դե դա հետագան ցույց կտա, կարծում եմ, այնուամենայնիվ չգիտեմ, ես հիմա հետ գնամ այս սլայդին, ուրեմն դուք դասավանդում եք բնագիտություն, կարծում եք, որ կարծում եք, որ ասենք նկարելը կապ ունի ձեր առարկայի հետ։ Իրենք նկարում են էլ, այո, իհարկե։ Ուրեմն կարծում եք, որ թվաբանությունը, մաթեմատիկան ինչ որ տեղ ունի ձեր առարկայի մեջ։ Այո։ Մաթեմատիկական հաշվարկների միջոցով, աշխարհագրական տարածքների արեալների դիրքի, չէ՞, այսպես ամեն ինչը մենք ընդհանրացնում ենք, ստեղծում ենք, ոչ միայն այդ մի առարկայի մասին ենք խոսում, այլ համամոլորակային խնդիրներ ենք փորձում վերհանել։ Դասը հետաքրքիր աշխույժ է անցնում, գրատախտակել, պաստառներ, տետրերել, չգիտեմ, թերթիկներ, ամեն ինչ մենք օգտագործում ենք։ Ես Մարինային առաջարկում, կարծում եմ հետաքրքիր կլինի, լսեք Մարինային, հա՞։ Ահա։ Ուրեմն ես ինչ կառաջարկեի, ուզում եմ, որ մտապահենք, որ սովորողները սովորելու տարբեր նախընտրություններ ունեն, առարկան բնագիտությունն է, և շատ երեխաներ, ասենք, հնարավոր է, որ լսելով են սովորում, չէ, բայց բացի լսելու, երեխաներ կան, որ լսելը նրանց ամենա ուժեղ, ամենա ուժեղ ունակությունը չի, նրանք կարող են ավելի լավ են սովորում, երբ որ գրում են կամ ինչ-որ ձերքի աշխատանք են անում, դրանով են սովորում, երեխակա, որ ավելի շատ թվերով է սովորում, երեխակա, որ անպայման պետք է տեսնի, փորձի, որ նոր կարողանա հասկանալ երևույթը, ուրեմն այս կենտրոնները շատ մեծ դեր կունենան ձեր դասաժամին, ձեր 10 րոպեվա զրույցից հետո, անպայման կկազմակերպեք կենտրոններ, որ դուք եք ընտրում, այսինքն դուք ինքներդ ընտրեք, թե ինչ կենտրոններում ես կարող եմ աշխատանք դնել, որ այս երեխաները կարողանան փորձել, որ ոչ միայն լսելով ու փոխանակելով սովորեն, որտեղ երեխակա դրանից խուսափում է, և դա նրա ամենաուժեղ սովորելու ձևը չի, կընդգրկեմ գրավոր աշխատանք մի կենտրոնում, կընդգրկեմ արվեստի գործ մի կենտրոնում, կընդգրկեմ լաբորատոր աշխատանք, որն անպայման կփորձեն և կանեն մի կենտրոնում, գրքեր կդնեմ գրադարանում իմ թեմայի վերաբերյալ, որտեղ նրանք այդ աշխատանքը կան, այս բոլոր կենտրոնները, այսպես ասած, generic, չեզոք կենտրոններ են, որի նյութերը ցանկացած ուսուցիչ կարող է հարմարացնել իր թեմային և իր առարկային, բայց կենտրոնների նպատակը հենց այդ ինքնուրույն աշխատանքից բացի նաև դա է, որ հնարավորություն տանք երեխաներին իրենց ամենաուժեղ սովորելու ձևով յուրացնեն նյութը, եթե նրանք, ասենք, մեկը սիրում է թափակ, աղջիկներին ինչու չկան ձեր խմբում, երևի աղջիկներին ավելի կհետաքրի, ստերիոտիպիկ բան եմ ասում, բայց եթե իմանան, որ այս բնագիտության ժամին թատրոն ենք անում, և թատրոնի միջոցով մենք կարողանում ենք սովորել բնագիտության այս առարկայի մասին, այս թեմայի մասին, միգուցե ավելի կհետաքրքրվենք դասին ընդգրկվելու և գրանցվելու մեջ, հա, երեխակա անպայման կոմպյուտերով պետք է աշխատի, եթե իմանամ, որ այս դասաժամին ես հնարավորություն ունեմ կոմպյուտերի վրա հետազոտություններ անելու, research անելու, և ինձ հետաքրող բաները գտնելու և համախմբելու, ես ավելի հակված կլինեմ այդ դասին գրանցվելու և մասնակցելու, ուրեմն կենտրոնների նպատակը երեխաներին
երեխա կենտրոն, ուսանող աշակերտակենտրոն ուսուցում տալն է, ինքնուրույն աշխատանքի վարժեցնելն է եւ նրանց տալու հնարավորություն իրենց ունակությունների ձևով եւ չափերով աշխատելու եւ սովորելու։ Ահա, շնորհակալ եմ։ Չէ, ինչու շատ են տղաները, որով հետև հիմնականում գոյություն ունի միջին մասնագիտական եւ արհեստագործական բաժին, այդպես, արհեստագործական բաժնում շատ են տղաները ավելի, քան աղջիկները։ Ես դա ի նկատի ունեի։ Ու կարող եմ տետրերը էկրանն էլ միացնել, հավաքել եմ ստուգելու համար։ Դուք տեսնեք ինչպես են իրեն գրելով աշխատում։ Իրենց շատ եմ գրել տալիս։ Դա ջան, այդ մասին չենք խոսում, մենք ուղղակի փորձում ենք ուղղորդել, առաջարկել, ասում եմ։ Շնորհակալ եմ, իհարկե։ Իհարկե, շնորհակալ եմ։ Ահա, լավ։ Շատ լավ։ Ձերք ունենք էլի։ Նելին լսենք։ Ասեք Նելի ջան։ Բարև ձեզ։ Ես էլի որպես ինֆորմատիկ եկա իմ գործիքներով։ Եկել եմ իմ սմարթֆոններով երեխաների նկարելու այդ բնագիտական երևույթները, ասենք բույսի աճը 3 օր մեկ լուսանկարեմ, կամ որևէ բնական կամ արհեստական երևույթ տեսագրեմ, ձայնագրեմ, իմ հետազոտությունը անձնական կատարեմ իմ սմարթֆոնով, շատ ավելի հետաքրքիր եւ խորացված, եւ ին ես ավելի ոգեվորված ու շահագրգռված որպես աշակերտ ներկայացնեմ թե մյուս երեխաներին, թե ուսուցչիս։ Շատ կարեւորում եմ այդ կարգի ուսումնասիրությունը։ Միևնույնն է, մեր երեխաները ամբողջ օրը հատկապես Հայաստանում սմարթֆոնների մեջ են։ Ինչու մենք դա չանենք։ Ինչու՞ Մարնեի կապը ընդհատվեց Մարնեին դուրս հանեց, բայց ես պատասխանեմ։ Դուք էստեղ որպես ինֆորմատիկ ավելի մեծ ֆունկցիաներ ունեք։ Ժողովուրդ, մենք մի քանի անգամ խոսեցինք, բայց կան առարկաներ, որոնք մի վիրավորիք ոչ թե գիտելիք են տալիս, այլ պրոցեսի են սովորացնում, հա, եկեք տարանջատենք դա։ Դա լեզուներն են, հա, լեզվի հետ կապված դուք պրոցես, իրանք պրոցեդուրալ, մանկավարժական գրականության մեջ այդպես են կոչվում, դա IT-ն է։ Եվ այլն, հիմա այս պայդրությամբ չասեմ։ Այ հիմա դուք որպես IT-ի մասնագետ, ինչպես ասում են, ձեր գործառույթը կարող են ոչ միայն սմարթֆոններն օգտագործեն, այլ գրքարարությունը, ենթադրենք Մարինեն ներկայացրեց տարական դպրոցի հետ կապված թեման։ Միջին դպրոցում արեք։ Ես իմ երեխեքին չարչարում եմ, այլ ինֆոգրաֆիկ պաստառներ են պատրաստում, այլ տեսաձայնագրություններ են պատրաստում, այդ ամբողջը որտեղ է։ Ես պատմաբան եմ, ես չեմ սովորած դա։ Մեջ IT մասնագետն է սովորում, այս մասապտի սովորում, որտեղ առարկանից մեկի ժամանակ ու վերջնարդյունքը լինելու է, բան, ինֆոգրաֆիկ պաստառ պատրաստելը, այլ քո վերջնարդյունքը լինելու է տեսաձայնագրություն պատրաստելը, այլ քո վերջնարդյունքը լինելու է էսե գրելը, հետևելով ամբողջ չափուշ։ Ձեր ամբողջ առարկան այդտեղ է։ Դուք էստեղ միակ բանը, որ կարող եք անել, կարող եք, ինձ թվում է Արենը, որ հետ գա այդ մասին էլ կասի, բայց այստեղ լինում արդեն թիմային աշխատանք, այն ստում եք, քննարկում եք, և որոշում եք, թե ով ինչպես, որտեղ ինչ առումով կարող է օգնել։ Եթե Մարինեն ասի, գիտեք ինչ, ինձ պետք է, որ երեխեքը սովորեն պաստար, սա եկա շատ պատրաստ են, հա, այդ թեմայի վերաբերյալ, այդ դեպքում դուք որպես մասնակետ դասարանից աշխատող կարող եք օգնել և սովորեցնել սա եկա շարեր պատրաստելը։ Շատ ներողություն, Մարինեն ասի իր մոտ անջատվել, որ միան այնպես որ շատ մեծ ընթարցակ է, եւ ես հասկանում եմ, թե ինչ է մեր պետությունը որոշել, պիտի այս մոդելը կիրառվի, որ չմնա մեկ ուսուցչի ուսերին, այլ լինի թիմային աշխատանք, որ զարգացնենք բազմակոմանի աշակերտներին։ Եթե կան ուրիշ հարցեր, ես փորձեմ այսպես մեկնաբանել, եթե չէ, մի հարց կա, ես էլի չեմ հասկանում, ներողություն եմ խնդրում, գուցե ես չեմ հասկանում։ Հասմիկ ջան, եթե ինչ գործիքների մասն է, ես մի հատ թերթեցի Մարինեի Սայկաշարը, որովե գործիք այդպես չտեսա։ Եթե կուզեք ձերք բարձացեք, սեղմեք ժպիտի վրա, ես սիրով կմիացնեմ եւ ահա, ասեք, միացեք բարձախոսը։ Կներեք, ես նկատի ունեի, որ դիզայնի հետ կապված այնտեղ պատկերները, որ պատրաստել էր, ինքը նշեց անվանումները, ես չհասցրեցի ծանոթանալ այդ գործիքին, դրա համար խնդրում եմ նորից անդրադառնալ։
Դիզայնի հետ կապված, լավ, հիմա որ Մարինեն։ Հա, մեկ էլ ինքը նշեց, որ քեյք էր պատրաստում, նկարները բաժանվում էր երեխաների միջև, ուզում էի հասկանալ դրանք ինչ են, ինչպես է արվում, եթե կարելի է։ Լավ, հիմա թող Մարինեն միանա, խնդրենք այդ հատվածը բացատրի։ Ուրիշ հարցեր։ Խնդրեմ։ Ուրիշ հարցեր չկան ժողովուրդ, որևէ դիտարկում այլևս չկա։ Ինչ է կարծում, կարողանաք կիրառել, հեշտ կլինի ձեզ, կարողանաք ինտեգրել այս ամբողջը միջին ավագ տարական դպրոցներում։ Արձագանք չկամ։ Լավ, այդ դեպքում, Լիանա ջան, ասեմ, լսենք, մինչև տեսնենք Մարինեն, Լիանային, հետո Անահիտին, Առաքելյան լսենք։ Սեդա ջան, միանշանակ կարողանանք, մեր համակարգում կգործի թեմատիկը, արդեն գործում են, ունենք օրինակներ, բայց կգործի էլ ավելի արդյունավետ, երբ որ մենք կարողանանք միասին թիմային պլանավորել մեր առարկաները, հենց որ դա միասին կարողանանք պլանավորել, պատմության ուսուցիչը մայրենի, ռուսերենի եւ այլն թեմատիկի պլանավորման մեջ կարողանա մասնակցի, միջին դպրոցում հրաշալի կգործի, որտեվ այնտեղ հնարավորությունները թեմատիկները միավորելու, թեմատիկ ունենալու եւ առարկաները միավորելու որոշակի թեմայի շուրջ շատ ավելի մեծ են։ Ես վստահ եմ, որ դա է միակ լուծումը։ Այո, ես հույս ունենամ, որ ասեմ, գուցե հետաքրքիր լինի, եթե 60 մասնակից նստած լսում եմ, ուրեմն կամ ես պիսի միջազգային համակարգ, որը կոչվում է ID համակարգ, որը Հայաստանում էլ է տարածվում line-ը, ուրեմն բոլոր մասնավոր դպրոցներում, ուրեմն այս ID համակարգը, ինչի՞ եմ ես օրինակը բերում, ժողովուրդ, ինքը այնքան արդյունավետ է աշխատում, որ, չգիտեմ, 5 տարվա մեջ կրկնակի անգամ շատ դպրոցներ բացի աշխարհի տարբեր երկրներ, ցուցանիշները, որ դուք պատկերացնում, իսկ այդ դպրոց բացել թանկ հաճույք է։ Ուրեմն այս ID համակարգը իա որակի գործիքներից մեկը համարում է համատեղ պլանավորումը։ Ինչա նշանակում համատեղ պլանավորում։ Սա նշանակում է, որ ենթադրենք պատմաբանները եւ աշխարհագրագետները եւ մնացած առարկայի ուսուցիչները, սկզում պատմաբանները, ովքեր պատմություն են դասավանդում, պետք է նստեն համատեղ պլանավորեն, ինչ են դասավանդելու այդ տարի, այդ դասարանում։ Ու այս համակարգը պարտադրում է, որպեսզի ունենան նաև միջառարկայական տարվա կտրվածքով մինիմումը 2 դաս, հա, unit ունենան, թեմատիկ միավորում։ Ու երբ որ իրան գալիս են ստուգելու, իրան գալիս են բացում են, ուրա քո թեմատիկ այդ պլանավորումները, որ իրականացեք, ապացույցները դուք տեսնենք, այ որ նստել եք, ինչ քննարկումներ ա գնացել, ոնց եք այդ թեմաները իրար միավորել որպես պատմաբաններ, հետո ինչ ձեր եք իրականացել միջառարկական կապերը, ձեր կոչվում է interdisciplinary unit-ները բերեք տեսնենք։ Չկա, կներեք, դուք չեք ստանա մեր լիցենզիան։ Հիմա ես հույս ունեմ, եթե իսկապես այստեղ կան պատգամավորներ, նախարարության աշխատակիցներ, պատկան մարմիններ, բազմիցս ասել ենք, մեր կրթության որակը կբարձրանա, երբ որ կրթության այդ բանը չի լինի մի ուսուց չի ուսերին, այլ կլինի ամբողջ օղակի ուսերին։ Արդյունքում օղակը իար հետ կաշխատի, տարական բլոկը իար հետ կաշխատի, կձևավորի թեմատիկ միավորներ, դասավանդման նյութեր, հա, արդյունքում կբարձրանա և պատասխանատվություն կգրի։ Եվ այս պարագամ ինչը սրան կհանգեսնի։ Օ, Մարինեն ինտերնետ չունի։ Լավ, արդյունքում կլինի հետևյալը, որ ենթադրենք թույլ չաշխատող, այսպես ասեմ, ծույլիկ ուսուցիչը ստիպված պետք է աշխատի։ Ինքը չաշխատեց, մնացած 3 4 5 6 հոգի ուսուցիչը, որի այդ աշխատում է, տուժելու է։ Բարձր նրանք չեն հանդուրժելու։ Ստիպված պետք է աշխատի, որտեղ ինքը իա բաժին ունի այդտեղ դնելու։ Ինչը կա, մյուս ուսուցիչներ, ովքեր լավ են աշխատում, իհարկե իրենց բաժինն է, ընդհանուր պրոդուկտը ավելի լավը կլինի։ Հույս ունեմ, որ մի օր նախարարություն դրան կհասնի։ Հասմիկ ջան, ես խոսք եմ տալիս Մարինեին, ճշտեմ, ինչ գործիքներն է մասն է խոսքը, հետո չգիտեմ, մի կերպ նամակ գրեք, ասեք, գիտեք, խոսք եք տվել, ես փոխանցեմ ձեզ, հա, այդ գործիքների անունները։ Անահիտին էլ լսենք ու երաժշտություն ասենք։ Բարի երեկո բոլորին։ Շատ ուրախ եմ Սեդա ջան կրկին տեսնել ձեզ, որովհետև միշտ ձեր օգնությամբ ուսուցչի կողքին եք, ձեր խորհուրդներով անչափ շնորհակալ եմ։ Ես ճիշտ ասած կուզենայի այստեղ կիսվել իմ փորձով, եթե խոսքը գնում է կենտրոնների տեղափոխման մոդելի մասին, ապա ես ինքս դա փորձարկել եմ մեր դպրոցում, եւ ասեմ, որ առաջին օրն է ճիշտ ասած դժվար։
Երբ որ դասարանը բաժանում ես 3 խմբի, մի խմբում ուսուցիչն է աշխատում, նոր դասն է բացադրում, երկրորդը ուղղորդված աշխատանք եւ երրորդը արդեն աշակերտները ինքնուրույն աշխատում են։ Ճիշտն ասած, ես ինքս բաժանել եմ ըստ կարողությունների եւ պատկերացրեք, շատ լավ ստացվել է, իսկ հաջորդ օրը, որ խմբերը գալիս են, արդեն իրենք գիտեն որտեղ են նստելու, ինչպես են աշխատելու եւ ինքս դասավանդում եմ պատմություն առարկան ու պատկերացնում եմ, երբ որ դա կկիրառվի արդեն քաղաքանության ուսուցչի հետ, երկերաշխության ուսուցչի հետ, եթե ուսումնասիրում ենք մշակույթ, ապա դա հիանալի մեթոդ է։ Պարզապես այստեղ ուսուցչի աշխատանքն է հսկայական, որովհետև մտածելու է, թե որ խմբին ինչ հետաքրքիր աշխատանք ներկայացնի, որբիսի հետաքրքրվածությունը բարձրացնի աշակերտների, եւ յուրաքանչյուրին անհատական, եւ այստեղ ուսուցիչը պետք է նաեւ հաշվի առնի, թե ինչքան ժամանակ է տրամադրելու տվյալ աշխատանքի համար լրացուցիչ նորից աշխատանք պետք է ունենա։ Մի խմբին կարելի է գործիքներով աշխատանք հանձնարարել, երբ աշակերտները հեռախոսով են աշխատում։ Մյուս խմբին աշխատանք գրկերից եւ յուրաքանչյուր աշակերտ տվյալ խմբում աշխատում է։ Ոչ մի պարապ աշակերտ չկա։ Նույնիսկ աշակերտը թույլ աշակերտը ասում է, աշխատեմ, որպեսզի հետ չմնա իմ խումբը եւ իմ խմբի աշակերտները։ Այսինքն այս մեթոդը ես ինքս կիրառել եմ, իմ փորձից ելնելով կարող եմ ասել, որ ինքը աշխատող մեթոդ է։ Պարզապես մենք պետք է մի քիչ աշխատենք ջանք ու երանդ, ու առաջին փորձից հետո մենք չհիասթափենք, որովհետեւ անկեղծ ասած առաջինը մի քիչ դժվար է։ Երկրորդ, երրորդ անգամ, երբ որ աշակերտները կհմտանան, շատ հիանալի մեթոդ է։ Այո, կարող եք իրականացնել բոլոր առարկաների շրջանակներում։ Ես էլ եմ շեշտում, եթե մենք սովորենք աշխատել թիմային, դժվար չէ, հա։ Ես հիմա էլ եմ օրինակ բերում, որ դուք պատկերացնեք, հենց սովորեցինք մենք աշխատել թիմային, մեր կրթության որակն է բարձանալու եւ աշակերտների աշխատանքի արդյունավետությունը։ Այս օրինակն էլ եմ բերում, ուս ունենանք, որ այս օրինակների փորձի փոխանակման հիման վրա որոշակի փոփոխություն կլինի։ Ես աշխատում եմ միջին դպրոցի բլոգի հետ կապված, մեր բլոգը կոչվում է Social Science, հա, ինքն ներառում է պատմություն, աշխարհագրություն, հասարակագիտություն, տնտեսագիտություն։ Հիմա տեսեք, ես ունենք 7-րդ, 8-րդ, 9-րդ դասանի աշակերտներ, միջին մեր բլոգը այդպես է կոչվում։ 7-րդ դասանի համար պատասխանատու է մեկ ուսուցիչ, ինչ է նշանակում պատասխանատու է, ստեղծում է ամբողջ դասի պլանները, այս համակարգչից վրա չկա, թե չէ ձեզ ցույց կտայ, ստեղծում է ամբողջ դասի պլանը, ես գիտեք ինչ եմ անում, դասի մտնելուց առաջ 10 րոպե առաջ մի հատ բացում եմ, նայեմ ինչ պետք է այսօր, ինչ անախատեսել, ասենք իմ գործընկերը, կարող ինչ-որ տպելու բան կա, ուզում եմ տպեմ, կամ չգիտեմ, կարող ինչ-որ մի բան կա, 10 րոպե առաջ, որտեղ վստահ եմ, գիտեմ ձեզ էլի ինչ արա եւ այլն, արդեն մի հատ նայենք։ 8-րդ դասանի համար ես եմ պատասխանատու ամբողջ տարվա կտրվածքով պլանավորել, ինչ է արվելու, 9-րդ դասանի համար մյուս գործընկերս։ Ուրեմն պլանավորել ենք, մեր մոտ էլ անգլիական ուսումնական ծրագիրն է, որը փոփոխության ենթարկվեց այս տարի, դժբախտաբար սկսեցինք զրոյից հավաքել այդ ամբողջը։ Պլանավորում ենք թեմատիկ միավորը մեկ շաբաթվա մի ամսվա կտրվածքով, եւ ինչ մի ամիս, որտեղ 4 դաս ունենք շաբաթական, ու լինում է, որ շաբաթը 1 հանդիպում ենք, ուրեմն ներկայացնում է 7-րդ դասանի ուսուցիչը ինչ է նախատեսել 7-րդ դասանի համար, ինքը համ 7 է դասավանդում, համ 8, համ 9 է, ես էլ համ 7, համ 8, համ 9 է, բայց ինքը 7-ի պատասխանատուն է, ինքը ներկայացնում, ասում այս շաբաթվա համար ժողովուրդ նախատեսում այս 4 դասերը, դիտարկում առաջարկ բան, մեկը կարող ասել, գիտես, օ, լսի Ջոն ջան, այս բանը, այս մեթոդը չգիտեմ, sense բանը մարի սրա վրա կաշխատի, օ, հա, կարող եմ վերցնեմ, ինչու՞ չէ, կամ այս մեկը կարող եմ դասանը չաշխատի, ես հանեմ, հա, հա, ինչով կարանք օգնենք, դուք պատկերացնու՞մ եք, 4 ուսուցիչ հետադարձ կապ է տալիս, հետո իմ հերթն է գալիս, 8-րդ դասանի համար ժողովուրդ նախատեսում էս էս էս, այս պրեզենտացիան, այս մեթոդն է, այս քարտեզն է, էսա էսա, 5-րդը դիտարկում առաջարկ, հանում եմ, դնում եմ, այդ մեր հանդիպումը շատ արդյունավետ, ընդամենը շաբաթվա մեջ մի օր ենք հանդիպում, ու այդ արդյունավետ քննարկում է, այ հիմա արդեն տարին մոտենում է ավարտին, մենք այս տարվա համար արդեն որ փոխել են գրքերը եւ այդ քրիկուլում կոչվածը պատրաստ են, ես հիմա պատկերացնեմ, որ եթե մենք մյուս տարի նստենք, անցնենք այդ արածի վրա, ինչքան կատարյալ կդառնա, ու մյուս տարի արդեն որոշել ենք, որ ես այդ 8-ը չեմ անի, արդեն ստեղծել եմ, ինչ կարող եղս մեջ դրել եմ դրա մեջ, այլ ես կվերցնեմ, ենթադրենք 9-րդ դասարանը,
են գործընկես մեկ ուրիշը, որ ինքն էլ էլի դասավանդման ընթացքում դες ինչ կարելի է առաջարկել փոփոխություն եւ այլն։ Այդ ստեղծված նյութի վրա ձեր գործը առաջ տարին է դժվար լինելու, հաջորդ տարին հեշտ է լինելու։ Դասանեկ մտնելու 10 րոպե խոսակ, ունացած ամբողջ ընթացքում վայելեք ձեր աշակերտների աշխատանքը։ Հա, դրա համար եթե կա հնարավորություն, սկսեք կիրառեք ձեր մեթոդ միավորումների աշխատանքը, դա պիտի լինի։ Ոչ թե գնաք ուրիշ այն որ կներեք, բայց ջուր ծեցեք, սպանեք ձեր ժամանակը, փորձեք իսկապես առաջարկիք ձեր գործընկերին, ասեք, սա է, եկեք նստենք իրար հետ լեզվաբաններով պլանավորենք։ Որ ասում եմ, մի ուղեղը լավ է, 3, 4, 5, ես չգիտեմ քանի ուղեղ ունեք, հիանալի է, ու չարչարանք չի։ Լավ, Մարինեն ներողություն է խնդրում, ասում է, կապ չունեմ, իմ անունից ներողություն խնդրի, եթե հարցեր կա, թող գրեմ, ես կպատասխանեմ։ Հասմիկ ջան, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, իսկապես կապ հաստատեք Արմենու քեթերսով, ինչ որ ստացել եք նամակը, գրեք, որ այդ խոսքի տվե, որ այս հարցի պատասխանը տակ, ես հիմա կհարցնեմ ձայնայինով, Մարինեն ինձ կպատասխանի, կասենք ձեզ։ Եթե ուրիշ հարցեր չկա ժողովուրդ, շնորհակալ ենք մասնակցության համար, վստահ եմ շաբաթ-կիրակին այսպես լավ մտածելու ուտելիք տվեցին, եթե կարելի այդպես ասել, կարող եք մտածել եւ երկու շաբաթի օրվանից որոշակի քայլեր ձեռնարկել։ Ինչ, ձեզ բարի գիշեր, մինչ մեր հաջորդ հանդիպումը, չգիտեմ երբ կլինի, բայց մինչ հաջորդ հանդիպում, stay tuned.